Քեզի գցես։ Սո, չէ, կա։ Բարև բոլորին, բարև հարգելի հանդիսատեսներ, այսօր մեկնաբանում ենք ուրեմն, ես ինչա, ESL-ի ֆինալը։ ESL-ն է։ Հա, Katowice-ն է։ Spirit-ն ու FaZe-ն են խաղում։ Սպասիր, ախպեր։ Link-ը մոտ Discord գցեմ, ախպեր։ Դու իմ դեմոն ես նայում, հա? Չէ, բրատ, չէ։ Բակել սես գցեմ, որ երկուսս են նույն ժամանակով նայենք, է, բրատ։ Ես հենց մի նայում եմ արդեն։ Ես ջոկում, բրատ, եթե ամերիկականն ես նայում, իմ ախպեր։ Հա, ամերիկականն է։ Մի քիչ առաջ է իմը նայ, էլի, բրատ։ Դեղերգի լինք արա, ախպեր։ Գրաֆիկն լավ է, էլի։ Հա, այստեղ էլ է, նույն գրաֆիկան է, բրատ։ Ես որ Discord-ով նայեմ, լավ չի լինելու։ Ահա, ջոկի, դրա համար լինք ուղարկում։ Ինձ հետ ռուսերեններն է վասարն է։ Ես լակոտն ախպեր։ Բան, հայք լսում ես։ Հայք։ Արա լավ է ես բերստով նայեմ ախպեր։ Ես լավն է։ Հա, FaZe կլանն եկավ, ծափերով ողջունում ենք։ Հա, կսկում մոտ արդեն FaZe կլանը եկավ, բրատ, բայց իմ մոտ չէ։ Հենա, կարիգանը եկավ, ես կարիգանին վալերեն կրել են։ Նուբ խաղացող է, так что ծափեր չենք տալի, նուբ ենք են։ Մերոնք ավելի լավ են խաղում։ Արեսի շոու էին արել ախպեր, կրակներով, պաժարնիով։ Դե հեսա ցույց են տալու էլի ով է բան արել կրես Katowice-ան էլի, որ կամաններն են կրել երևի։ Մենա CS:GO-ն եկավ ախպեր, CS2։ Դες CS2-ը ոչ մեկ հլը չի կրել ջոկում, ես բրատ, CS2-ը էսի առաջի կրողն է լինելու։ Հա։ Հայաստան, ասում եմ, Հայաստան։ Տեսնում ես, ասում եմ Հայաստան ախպեր։ Իձեն որ մենք ենք ախպեր մեկնաբանում։ Կապիտանները եկան ասում եմ, կարիգանն ու էսի չեմ անում, էսով է։ Էսով էր ձախինը մհեր։ Չոպերը։ Հա, գիտես ինչ ա եղել։ Հա, նավին ու մեկ է Spirit-ն էին խաղում, հա։ Ես երեխեն կարոչի -3 արեց, հելավ պլենտ, ապլենտ, միրաժ։ 3 հոգու խփեց ապեխ հետ շոջոկում, ես թաթարախի դրանք չհասրեցին ինչ արել։ Դայքերը դնում են։ Ես ենք։ լակոտ ասեց, вот это я их обоссал, ջոկի, գորած էլի ջոկում ես։ Բան արեցի, դե այդ պահին նկարել էին։ Կարոչի ասեցի, որ եկա շտրաֆա լինելու էլի, չի կարելի բան անել, աբզվատ անել էլի։ Շան լակոտ ասա։ FaZe-ն ասում եմ ախպեր։ Ես դիտեմ անգում մենակ կոնտր ես գա։ Ես պատկերացնում եմ սիմպլը տեղ նստած լիներ հաստատ չէր ասի տես բան էլի ձև չկա։ Սիմպլ ախպեր։ Հա, մկտիկը կշփրտել է համբալ։ Spirit-ն է։ Շիրո։ Լավն է։ Բայց Spirit-ին առաջանք եմ տենում ֆինալում ախպեր, տուղտա թիմ երեսի։ Spirit-ը։ Սրիթակը։ Դա սրեդնյակ ծիրմեք ա եղել վերջներ, բանտես տուղ։ Ծիրմեք եղել է, բայց սրիթնյակ էլի տենց։ Կասիրոսը հելավ ախպեր ուժեղացան։ Հա, Շիրոն եկավ այդ դոնք ախպեր այդ երեխը շատ բան ինքն է կդե 1.5 ախպեր պոլնի կդեն իրան ջոկի։ Ամեն խաղում 1.64 կդե է խփում ախպեր։ Տենց բան հələ չի եղել ախպեր։ Տալանտ կոնկրետ տալ հելումա պլենտ ախպեր 2-3 հոգու մշնում է ու ինքը էթրիկի լա։ Դոնկի խաղը։ Բաբշե CS2 առաջ անգամ։ Դոնկ։ Բանա, հայկո։ Անասնա դարամ խցի ոտին ես խաղը։ Հա, կարա լինի։ Առաջ անգամ սցենայի վրա սաղ ասում էին հələ տենանք ծիր մեկերի հետ ոնց ինքը կխաղա։ Էտա մշրեց ախպեր, ծիր մեկերի հետ խաղաց ախպեր, սաղ տեղերի կդե 1.5 ախպեր 1.64։ Որը սար է։ Ու ինքը այդ բանը վերվիշնի է հելում, ջոկում ես ինքն առաջին է հելնում, բրատ։ Հելում ու խփում է մի հատ, երկու հատ ախպեր։ Բես շանս։ Դա բայց ով ում կոմից է, ես FaZe-ի կոմից եմ։ Ես էլ եմ FaZe-ի կոմից։
Ռոպսը հա, վայ, բերնա, լավ։ Սասի էլի իմ դրած կոմից է գնացել մեր։ Հեսա ռոպսը կտպյա։ Դարը դե լավն է, ռոպսը լավն Դե ռոպսը ամենալավն է օփշո։ Ռոպսը շատ է է, դեզաստ։ ամենալավն է։ IQ player-ը ջոգիր ոչ թե IM։ IEM դե ինքը full HD է, չէ՞ խաղը։ Ամենա վատը տղեն է, կարիգանն է։ Դա կապիտան է, դե համար վատ է դերակում։ Մոզգն է էլի, բայց Արա դե սրանք արենային սովորեն է, ֆինալներին սովորա FaZe կլանը, ապե սպիրիտը սովոր չի։ բրուկի։ Էսի հենց դիլ գնացին գցել են ոտներին ապե սպիրիտը։ Իշքան է լավ խաղան չի ստացվելու խաղալ լավ։ Ա տղեկ ասում բայց բաղները բեսան բերել է։ Որ մեր դեմ չեն խաղացել։ Արբ ջոկում ես ասես սցենայի վրա խաղայ։ Մեր հին թամի դեմ, բայց Հա, չէ։ Այ մեր հինց մը վապշը։ Հետ հաշվարկից արդեն քաղը սկսում է 9, 8, 7, 6, 5, 4 Գնաց Մեկ ու մեկ, հա կոմոտ։ Քեի մոտ արդեն սկսավ Չո իմ մոտ է։ Առաջին մապը խաղում է նյուկ Լայքերը դնում ենք, լայքերը դնում ենք Հանի հոքետ նայ ման։ Ես եմ Արա ճիշտ է, սպասեցա Թերգերում բան անեմ And here in 2024, the Spodek has chosen its favorite. Spirit, they're against the crowd as well as FaZe Clan for this grand final. The odds are stacked against them. Well, the crowd may have chosen their favorite, but the Counter-Strike gods have theirs. Donk is redefining our understanding of the term. Այկավ դոնք եկել է, Լայքերը դնում ենք առաջի ռաունդը սկսավ Տենանք առաջի ռաունդը ինչ անում Դոնքը նայմ outside-ը Magix Գրանատեսակ ուղարկի հաթի մեջ մի անգամից գնաց Հալվ խպայա թողում Շիրո մինուս Լովներ Մինուս երկու շատ լավներ Անես չնու բայց կարիգան ախպետ Սպիրիտը առաջ ռաունդը վեկալից շատ հեշտությամբ Աբա զզվելի երեխա է, սան արդի մի բանով տաս սպանել Ապե բայց սաղասմենիքը շատ դոբր երեխա է, էլի ջոկումը շատ լավն է, ինք ուղղակի այդպես էմոցիոնալ է խաղի վաղ։ Բրատ, նուբա բարի խաղացա մի ձև ինչ Հատ հրաշարի պլյուզվը Դու կար է դες բուտկի մեջը դու լիներ արմջան։ Հա դուրի աղպեր, մագյոթը վեգալ է վրազի մեջ անի Երկրորդ ռաունդը ուրեմն ֆուլ էկո են խաղում Նա դիգր ունի բրոկլին Ան է ագրեսիվ է խաղում, ռաշում է դուրս էս դոնկը 2-3 Դոնկը մինուս 2 կանի բրոկլինը սեմ կոպ Давай մոտ հետ չոր Ռուկի Այստեղ բռնես տայմ։ Լավն է Դու մերար։ He welcomes these engagements towards the yard position. Ոյոկապ Ինչպիսի տաղանդ աշկիս տեսել է մեր թմի խաղը Աշկիս բանն է Հոպա -3 Давай մտես մինուս այարա Magix -2 մակո -3 արեց հապ Մակա Այս ինչ լավ է խաղում, ոնց որ ես խաղա են այս լավ է խաղում Այսի հետաքրքիր է, առուժենի ռաունդը, պիտի պատրաստած լինել, ձև չկա FaZe Ոնց որ հետաքրքիր, բայց պիստոլը շատ քյալավարի մտան հատ Սխալ է արել, բայց մի Հա բան մտածել կարիգան է աղբեր էշը
Պրոտինը պոզի թայմինգն ես մտավեցի տուղտա։ Առաջի քարտեզը որ նյուկա պիկեին, Արիգանը որ չոտքի ատակայացնելու, մի բան մտածել է։ Իմանա այս սաղ ռաունդները գծած ռաունդները։ Սմոք մտ outside ցած կարիգանը ու շարժվում դեպի outside։ Rain։ Անցան։ Սեկրետը մտավ արդեն։ Գրանատով դոնկը կբացի ու կարա մինուսը վեր գալի, չտեսավ ափսոս։ Շատ լավն է թայմինգները։ Շատ լավն է։ Արիգան, արա, չկարած ցավ չաստրեց։ Ֆեյկումա որ մտնեմ բախպես։ Շատ լավ են հələ որ խաղացել։ Զոնտիքս էսա կվեր գալի, շատ թեժ կուսան արդեն Այս տայմինգը չեն հաշվի։ Հեսա կմտածեմ որ բեյու մարդիկը չկա։ Զոնտիքս մինուս, մի խպեա վրեն թողը։ Դոնկը շատ հեշտությամբ կարա վեր գալի։ Պլենտ ունեն ախպեր, շատ լավ խաղացին։ Հա, ռոպսն է հետևնից է գալու։ Չուպեր։ Ես կարամ վեյ կարան ես ռեյտեյկը տղերք։ Հա, կարան ես ռեյտեյքան դեր կիլովա։ Գրանատները Ու, ունեն։ նայ, ձեները լսի զալի։ Ու, տեղն է ասում ինֆրատալի։ Դոնկը դրա համար կրակեց։ Չուպեր։ Օ, բրոկի։ Շատ լավ, չէ, չեմ վեկալել։ Դոնկ, լավն է, կողս մտավ։ Ու, շիրոն ռեֆրագա Հա, հետնում։ շատ լավն, արա բոմբա անլակի։ Շո, կրացա տերորիստը։ Ռոպոտը too late։ Շատ ուշացավ, ոյ տոջո։ Լավն էր, այո։ Տոջո, չկասես, թայմինգ, չկարծես բան։ Ջոգմս իշ կոպիտ սխալ ախպեր։ Շատ ուժեղ խաղացի, շատ ուժեղ էր, բայց մի քիչ լաք էր։ Մի քիչ շատ լաք էր։ Ախպեր FaZe կլանին Ախպեր հավ, մի վարկամ նով հաստրեց։ Ախպերիկա ֆարմիլկայի վերքուքիլ էր արեն ռաունդում ու չեր մերը ախպեր։ Բայց քիչ կար, թե կար, կարող է հանեց նորից արել։ Չէ։ Վարկաներ անում, չէ։ Ունենար կհելեր կա Գնանք ջոգանք ինչ լավ։ Չէ, բրատ, ռասմեկաներ բրա։ չեր առեն։ Մեկ։ Չէ, բրա շուտվանից էր անում բանը, դիֆյուզը։ Շատ նուբավարի խաղ Team Spirit-ի կողմից կապիտանը ընդհանրապես չկա, բացակայում է իրենց թմից, որովհետև կասեր մա դեֆյուզ կիտարեք։ Մեծ ունեն դեպսկիտ, նայ, մեծ ունեն։ Էլեկտրոնիկա կասեր։ Մեր ասում ես տղեկը մեր խաղն են նայել։ 4-րդ ռաունդ։ Ճանաչի չեն գցել։ Չոպերը ուներ դիֆյուզ կիտինքը կարար հելներ ռազմենաներ 5 վարկանում բոմբա հաներ ախպեր պրոստը բաներ։ Սմոք outside, նույն ձևի էլի outside-ը գնում են, Ապերը հարկեցին։ մերավ, մհեր բան։ Հա, կողքներ, դրա մոտ է։ Outside-ը։ Օրո, դոնք, սմոքի մեջից։ Աշկերը վալակա ես տղու։ Ուրը սորև։ Ոնց։ Ինով մեկ այդ մապը։ Դոնք։ Մինուս երկու սմոքի մեջից։ Կարիգանը շատ վատ պիկ անում, չգիտեմ ինչի։ Սա առանձնացած են խաղում։ Չէ, թուլա FaZe ապը։ Չնայած City է, City մապան։ Այստեղն էլ է շատ լավ է, բրա։ Զոնտիքսը լոատոն բրուկին։ Պեսամ ձևի լավ խաղաց, ու ինքն էլ լավ կրակում։ Դոնքի պես չէ։ Դոնք։ Օ, Նայ, զաժիմը նայ, բրատ։ Զաժիմը նիփշույա։ Ապա շատ ուժեղ է, ալանդակ ձևի ուժեղ է սլակոտը, ախպեր, տալանտ է, բրատ։ Իրա հաշվին է, բրատ, որ սաղասում է հասել է ֆինա։ Ալանդակ ձևի կրակում։ Լայքերը դնում ենք, որ ցած կիլերը անում ախպեր։ Չիտերը։ Հələ զաժիմը։ Այ զաժիմը վերջում բեցան լավ բայց։ Բայց դալինակ ջոկվես շիպ Բայց ով ես դուպտա երեխեն ախպեր։ Դեպի լակոտ է, կրվելու են սապես ինչ, վեսը կրվելու են։ Հա, դրաբավի կարել ես, ինձ այնց ասով որ ասում մեր թիմը։ Ասի ոնց որ մեր թիմերն են սպեզը, ոչ մի բան չեն կարող նորմալ անեն։ Որի չէ դուք սմոկա։ Լավն է, սպրեյով հավաքի մեկ։ Հավաքելու է։ Այ, փախեց։ Շիրոն օգնությունն գալի դոնկի հետ ու Всё, փակեցին։ Դոնկը փակ, 14-1 այդ մապ է տղեն։ Շատ ուժեղ էր, ռեսպեկտ։ Բթերը վերև ենք դնում ախպեր, ես ինչ կիլեր են անում, ես ինչ են անում։
FaZe չկա ընդհանրապես բացակայումա։ Անդ սմոկի մեջ էր կոկու խփեց, ախպեր բացակայումա հորս արի։ Մոնեսի բանը չկա, այս կա այս երկուսն։ Simple միմպլ։ Մոնեսի Մոնեսին լավն անեն։ Հարավ Մոնեսի վերջի խաղը գցեց ոդին ապե։ Բայց լավ խաղեր ունեցել։ Էլի նույն տակտիկն են ոնց որ ուզում Ված անեն։ խաղաց Մոնեսի վերջի խաղը։ Outside-ով խաղ են տանում։ Ինչքան բայ եղավ outside են եկրես այն։ Լավա մարդ խփին միան։ Ախպեր, պետք է ագրեսիվ խաղա FaZe-ը որ գրի, լուրջ եմ ասում։ Հասան չի կանալու ախպեր։ Սմոկը տալիս ու չեն գեյթում Այս դոնքին ախպեր, պետք է տուպը մի հատ գռանատ ֆլեշով բանանեն, սվաղեն այդ ամեն ռաունդ նույն բանն անում ուղղել։ Մենի կողի եզավարի կայնած ամեն ռաունդ։ Արա շատ լավ գրանատ էր, բացեց ու Շիրոն հավաքեց Ռեյնին, շատ լավն է։ Շիրոն շատ ուժեղ է ախպեր։ Շիրոն ավել լավն է քան էնի ով, շենի մենակ կրակում է լավ։ Օշոքսով մեկ արա։ Այ խաղը։ Արան դա երկու հոգի Օրո զերոքիլ եմ։ թայմինգով մոլիկ ու կարած թե հավաքի ռոպզին։ Բայց լսել որ բավազեց։ Սուպեր, Որսեր սուպեր։ Մինուս շատ լավն է, տակտически է խաղում վերևից դոնքը։ Օգնությունը գալի -2 անում ֆրոզենն էլ հետևից։ Ռաունդ չկա մինուս քանի ջոգում ես։ Որը ֆրոզենը լավ տարավ ընդ։ Գցեց ոդին Չիքսը հələ։ Դե կար ախպեր, ինձ։ Բոմբան դե, հա։ Այդ որ հելավ տայմինգ կորցրեց ապե դուրս։ Դա բայց օպշին դել չէ կարին տեսան չկա։ Դա ամր գնաց Շիրոն դուրսը նայեց ապե։ Կիլա պետք է։ Բազի բը։ Всё։ Շիրո։ Չէ, չեն թողում փակում են։ Փակում են։ -2-ը իր մինիմումն է ապա հեսալը որ։ Դե դոնքը ապե շատ ուժեղ անկեր, վեշնի կիլ անում, վեշնի։ Տեսա, չէ նոր է լավ է, վերևից նա ինչ արավ։ Անամ, զատակո այդտեղ են առաջինն է հելում այդ երեխեն խփում ջոկում, էս ար։ Առաջինը հելում է մի հատ երկու հատ կիլ անում, ապա Ահա որ ագրեսիվնի խաղացող ապե, չէ շատ լավ։ Եսա։ Բայց ավիկ չի խաղում ինքը, ճիշտ է։ Ինքը առաջ ավիկա խաղացե, այս Շիրոն որ եկել է, տեսել են որ ինքը տալանտ ունի այդ ռեակցիայի, ջոկում ես որ Արնանդակ ձևի IEM ունի կրակելու։ Շիրոին դե AWP-ը ինքն է նստել է բանի զենքի վրա։ Ատական հելնում է ու всё մեռավ ապե պրած։ Դոնքի հաշիվը 16-ով 2-ա։ Բայց եթե ճիշտն ասեմ FaZe-ն է թույլ ախպեր շատ խաղում։ Ապե դոնքից վախենում են ուղղակի դրա համար է տեսնում։ Բայց հլը հաշիվը նա է, լի դուրջ եմ ասում չկա դες բան։ Լի իրանց հաշիվը։ Անտե սաղի քիլերը իրար հետ կպսել ես դրա կեսը չկա։ 6, 7, 11 Դրա համար կրվում են էլի։ Մի հոգու վրա է խաղը։ Սո ռամպը փագին ախպեր։ Արա բայտա գոնե մատ գրանատ շպրտեն ախպեր, սմոկը բացում երկու ոտ առաջ հետան իֆո կտան արդեն։ Կվեգալեն։ Ռամպի կոմեյթում կայնում են։ Ահա։ Եկան ռամպը ու շիրո զոնտիկ տնակի չեն անում։ Օրոպս լավն է։ Շատ ուժեղ է, ճո դրեց ու կարիգանը կողեց արդեն։ Մեջիքսինը չումպերը մնաց 3-4-ի դեմ։ Ինֆոն է որ բայի խաղացողն է, սա քալավարի կեցան բը։ Չի սպասի այդ դրան, չի սպասելու դրան։ Բրուկին չի, հա, ձախտա Չի սպասելու։ կարդալու դրան, ատա չի կարդալու։ Կամ համի կարող խաղա։ Հա, այնը տեսար ջոկ։ Չի կարդալ։ Չկարդալ, դենի պրոստիկ դուբուսուն արեց։ Կամած բացվավ։ Այնի կարակես չսպանեց ախպեր։ They broke through ramp there just as that HE Favored came into this. play. A massive shot from Brokey to deal with Shiro, who leers Vay ya nubelն եմ։ as his head ripped off, and then there's Ասում so եմ, many պետք է gaps. Right, gets the kill հաջորդ towards ռաունդերը Yard, վեկալել։ Carrigan strolling out the Այս անգամ կիլ չարես դոնքը դրա համար So we've had a 1v2 ռաունդը situation. տովին ախպեր։ Rob's coming down Շիրոն to ու այնտեղ են իրանք minus the չունեին margins մերնելու to վրա։ secure that one. And now a light Մի investment հոգու off the back of a timeout into the second round win for Հա բեսան վանլակ եղավ ախպեր, կարիգանն էլ հետևից մտավ խփեց։ Կողքից այսինքն։ Take a look at how this buy is going to shape up. Magic's just going to buy himself an auto shotgun again, and this is how it went down. Ռոպս էստե շատ ուժեղ տարավ։ Այ բրոկին։ Difference maker Top. with the nade. Shiro trying to pick with it. Նայ ինչ արին։
Վաղցա վեր թռավ աղբերս չաղը բուլկին բարետով էր աղբեր բայց լուրջ ես ասում բայց այն վաղվա մեջիկ ուրիշ էր Նիհարեր է վատ բրատ Մի հատ է մեջս կա աստրալիսը որ խաղում հա հա այդ դրա հետ է ես դրան չեմ Երեք սատկսրեցին դրան աղբեր Սպիրիտը Par round, Magic's tenակ լուրջ է կայանում աղբեր, դրա մի պես է խամ, թե չէ։ Всё, փակ վա, բրատ, փակ, всё գնաց փակ կայեսը, հասկացա։ Շիրոնը ավիկ աղբերի։ Այդտեղ հիրա, դրանք լը շիրոնով դուս է կանելու ավիկով։ Այ հիմա կանան ռաունդներ տան հանգիստ, դա մար փակ վա։ Ախպեր, բայց 5-2-ը հաշիվը հլնես չի կրածա։ Են մոլին ինչ արեք աղբեր։ Այդ եմ ասում, հիմա ռաունդներ են տան։ Մոլի քսել։ Օ, մի պիքսել է խաղում շիրոն։ Մալադեց։ Բայց սի վատա որ փակ բան, եթե դոնկը ներքևը կիլ չարեց 2 կիլ կրված արա։ Ախպեր ասում եմ, Team Spirit-ը տակտիկալով ավելի վատն է քան FaZe-ը, լուրջ եմ ասում։ Դոնկին խփին ռաունդ է ապեք, էտեն ես։ Հա, այդ եմ ասում, եթե դոնկը 2 կիլ չարեց, ռաունդ է, բրատ։ Էսի ֆեյք է։ Աշը ռազմեն արի։ Դոնք մինուս, օ, 3 հատ ինֆո։ 3 հատ ինֆո։ Դե, լավն է, սորա ափսոս։ Ռաունդ կրվան, օ, Օ, սոնտիքս լավն է։ Շատ լավն է, Ռիսկային էր բրապուսկատը, ռիսկային էր, բայց Չուպեր, ժամանակ ձգյարա։ Դավայ, էլի, ոյ։ Օրա լավ, լուրջ եմ ասում հալալա անգեր։ Լավն ես։ Հալալա, Որետի չարի նապե։ Չէ, լավ խաղացին, նրանք է լավ խաղացին ապե։ Հալալա անգեր, չոպերը հա քյալություն արես։ Շատ վատ էր աղբեր։ Բրոստա են մյուս Ռոպսը լավ խաղաց։ Հա, լավ։ Շատ ուժեղ ռաունդ գնացեց, յապես շատ ուժեղ էր, հա։ Ռոպը զեր խաղաց աղբեր։ Հա, ռոպըզն էլ ինչ էր, ով էր։ Վերևինը աղաց աղբեր։ իսպալնա տարեցն դե։ Անես կայնա, որ իրան չոպերը չկարնա խպի։ Ու անջտեց սաղին։ Այս պա լավ խաղաց։ Հա, բայց այս պահի, որ նրանք երկու օքով պիտի սինխրոնի Նայ, ուժը պռացել էր։ Կարիգանն է մի կողմից է հելպեց ապը թայմինգը Չէ, հասրեց։ այդքանը չես կարա ասես, որտեվ ենի կարար ֆեյքեր են էլ սինգլ դորին խփես ջոգից, ինքը չմտածեց, որ ենի մինչև վերջ կդնի բոմբը։ Այսը պիտի AWP-ով չէ հելներ, այլ պիստոլետով պիտի հելներ օգտեն։ Չէ, ապե, հելը որ ինձ թվում է նիրիշին օգտո պաբիծիտ ընգեր, տերարիստից որ վեկալել են 3 ռաունդ, կարող է 3 է վեկալեն։ Հիմա էկոյ է ոնց որ թե մոտները, բրատ, հա, էկոյ է։ Ես եթե վեկալեն կրնի 4։ Դոնկը դիգը լարը։ Արա լավ արա, բայց ինչ ուժեղ խաղացան աղբեր։ Դոնք ընդը մեկին տարավ, հետո այն էլ երկուսին տարավ, արա շատ ուժեղ ընդը փագին։ Թիմեյթները շատ վատ խաղացան։ Այն ոտներին, հա, կոնկրետ։ Շիրոն նոբություն արեց ոբշի, որ ուզում ես իմանաս առաջինը մենակով պիկվա վեն ձախ կոմից։ Պիստոլետով գոնե պիտի հելներ շրոկի, հա։ Հա, շատ քյալություն արեց Շիրոն, ապը ընդե որ ձախից է լավ։ Դե հետե ֆինալի խառնվությունն է լի, բրատ։ Frozen, timing-ով գրանատ, վсё, full info։ Давай, просрելով հանի արա, info ունես, կմփած։ Այն պետք է ինքը նախտ խփի։ Չես կարած, զեվսում է, նայ։ Էվսը հիմա ֆիքս են, է։ Արա լավ, չէ, լավ։ Չէ անելու, ընգեր։ Լավն է։ Պանիկան կողել է։ Zontiks դե։ Օ, Լավն էր կարիգան։ Ըստ տնան քանի օքո է հավքում էսի։ Այս շոթը բանը armor ունի, չէ, չունի։ Չէ, պանիկա, վсё։ Էսի էսան այդ Team Spirit-ի մարալը ոնց է ջարդում ապե, արխային են ընգե։ Հա, երկու ռաունդը ցենց եղավ, վсё։
Enemy round-ը ապե, ես այն որ մահերը ճիշտ ասած, enemy round-ը ջոգես, որ մի քիչ ուժը հուշ տեղան սկսան փակ խաղալ։ Դա всё, բրծավ ապե։ Տակտիկալով FaZe-ը ավելի լավն է դանդաղ խաղում։ ախպեր, եթե փակվում ես, всё։ State team-ային խաղը ոնց որ ասում են նաոպտ է, էլի, իրար հետ ավելի շատ են խաղացել երևում է։ Ու իրանք սովորեն է ֆինալին, նրանք վալնված են։ Ախպեր FaZe-ը հին լավ թիմ է ջոգի, նշ չի թազեա դարել։ Այսքան նայում եմ Կատավիցան, բրատ, Spirit-ը տես փակ չէր խաղացել ոչ մի անգամ, տես կոնկրետի փակվավ էլի։ Տես խաղ իրանք տակտիկա։ Օրին, օրեսի։ Օրեսի։ No, Donkey ապե round-ը, Donkey-ն ջփսեց, նայ round-ը։ Դրանք շիրոյն է, բայց պետք է փագեն ախպեր, Նայ, ավիքն է։ ընդ երկու օքի է խամ, ստե 5-ն է խաղում։ Էդա է հարցը։ Որից սմուկներ են ախպեր տալի։ Իրանց քարտեզն է նյուկը, բրատ, 100% win rate էր իրանց։ Հլստեն այել, մոլիկը գրած գլխին ախպեր։ Ջոգում է սորա սինխրոն ոնց տպին մոլիկը ու սմոկները մեր։ Ուռը փակել Որ էլի, որ սեկրետի ոչ բրախոնները մեկ չհելնի։ Նայել, սեկրետը ինչա վաղծած է խաղում։ Նայ ֆեկ, ախպեր նայ դանդաղ լավ թիմ անգերեսի։ Նյուկը շատ լավ է խաղում, էսի կարելու է FaZe-ը կտենաս։ Նայ ոնց է փակել դուրը։ Էսի FaZe-ը կարելու է ապեսի։ Թե ֆեյքը շատ ուժեղ էր ընկեր, շատ ուժեղ էր։ Նայ չգիտեն ինչ անեն, ապե դեմի թիմը հենց հիմա չի ջոգում ինչա կատարվում։ Նա ինֆո Կոկու ունեցավ։ տեսավ երկոք։ Երկոքը դիմի Սուպեր մինուս։ Երկրորդին, օ 2-ին տարավ։ շատ լավներ։ Ռեյնի Արա լավ, ֆրագահել։ մեջիսկը մեռավ էլի, Էսի ապե։ պետք է Մեջիսկն էլա գցում ոդին, տղեր։ Բուտի Չէր վրա կարա շիկանում չմեռնել, ուժի երրորդը փուշարը ծախբեր երկոքը խփես։ Հա, չէ, մեջիսկը առանց կիլի մեռնում է, Հա, բրատ։ մեջիսկն ու բա։ Շիրոն ուտ է խաղում։ Խփեր, բրատ։ Մաչը մակյոտ ռեգալ է մետամ Հա, կային։ բուտի մեջ խաղումը չի կարում կիլանի, ապե, դի վատ է, բայց պրոֆեսիոնալ խաղացողի համար բուտի վրա պիտի կիլ անես, ապե։ Էդի չոպերի պոզիցիան չի, բայց չոպերը կիլ արեց։ Ախպեր շիրոն ուր է խաղում ավիկով։ Ռուսը գնա ռամպ։ Outside։ Էտմա գարաժը խաղում, առաջը դեմից համ, հետո էտմա հեվն։ Ախպեր outside-ը դոնկը չգինես կայնա որ մեռա բարջ Ախպեր տային։ դոնկը outside-ը մեռավ, բայց գարաժը բանն է, շիրունա вообще խաղում։ Կամե պիքսել է խաղում ջոկի։ Էսի առաջի կապտեն, հա մհեր։ Հա, բրատ։ Ես ասեցի տղեր, FaZe կլանը ինադու է Անդրեյս, նյուկը որ մա գատովի ռաունդներ ունի, ջոկում ես, պատգատովլինի ռաունդներ ունի։ Իրանք պոլոֆինալը ասեմ իմանաս ինադու են հեշտ տվե։ Իրանք նյուկը կրվան, ախպե 100% win rate ունեն, Spirit-ի կրվան նյուկը, դոնկս ես ռաշեր անում սաղ դուրսով, մրսով սաղի խփում էր բրատ։ Ասում եմ ինադու են տվե ախպեր այդ պոլոֆինալը։ Հա, որ տակտիկը պալի Այս չան։ տակտիկը, որ այն վաղ տանեն, հետո լավ չէ լինելու։ Ֆինալում մեկը հանդիպելու են ջոգիր։ Հա, համաձայն։ Իրանք մի քիչ հեռուն են մտածել, լավ են արել։ Ովքեր ախպեր ում դեմ են խաղացել։ FaZe ինադու տվել է նյուկը։ Ապե Այս նույն թմերն են Spirit-ը էլի խաղացել է։ Հա, եր։ Ողջույն։ Երկու օր առաջ։ Привет, брат։ Բա ո՞նց են հելել էլի ֆինալ ախպեր, թե պոլոֆինալում գնացել է խաղը։ Որսը խաղ ալնում, չէ, պորոֆինալում ախպեր, երկու շատ աճոք բաները, գրասները անցնում են։ Հա, չէ, չմոնում։ Ռեյն, օ դու։ Օրա դոնք է։ Օրա մտավ սմոքի մեջ։ Օլո չէ, սալոն տվի։ Չէ, Կատավիցայի ֆինալն Կատավիցայի է։ ֆինալն է։ Դա բայց ծրեր ախպեր չկար։ Օբամա չէր եղել, բրատ։ Արամարը լիներ ջան։ Ուսով կեքով։ Արա լավ արա։ 19 քիլ։ Արա Հալա։ հասնում է դրան, արա հասնում է ախպեր այդ լակոտին։ Դատում են բա մեր ջան ջիմը։ Դատում է։ Այդ նստեմ ա։ Էֆրում եմ եթե ինչ ախպեր։ Դատում են ասեմ դա։ Տոլիկ մոլիկ ուղարկենք դա։ Հա, խաշ կբերես ախբարը։ Ախաշը տեղ չի հասնի, վրա։ Հասնում է, բրո։ Կամփինգ ութե։ Հա, մրան։ Ինչ է զա, BMW-ի движение ես արել թե ընկերներիդ հետ։ Դե չհատ գրգել եմ, իպա նայեք ջնջենգել։ Final call of FaZe's T half. To leave with the lead, Inshallah, flashing close, Abu. looking for answers is Rain. It's And they called. got 5 rounds on this map in group stage, Alex.
64% already done better than that. They've been doing their homework. Օրո, լավն էր դոնք։ Օրո լավն է ապետում վամ։ Ռոպոս։ Իսկ պրատը բան չեմ ճոք։ Լավ, հետո կաս։ Շիրո, ֆախ։ Magic's with that rifle. Մեկ ամենացել։ Magic թե Robs, բայց Robs-ը մի խփե։ Ռոպսը խփե չունի, բայց մեջսկը կարա voting գցի բրատ։ Հա, հենց էլ է թվում ախպե։ Էս իր մազերի գույնի խաթարը խառնված վիճակը նայել։ Հավով արա, արագ թռնա ֆաբրիկա է լուրջ։ Նատուրիա, վերարավոց կարը մարտենցել։ Rops has disappeared. Էսա մտածելու է հելնելու է խևան։ Վախարալա։ Ապսոս կուզեն եմ Թազա ստիկերներ էլ։ Six scoreline on the half. Spirit of Արա, դու ստիկերներ ես, սա հելնելու։ happy with that one. Մենք որ ինձ էլ ենք այնս ախպեր։ Հա, всё լավ գցեց սպիրիտը։ Մենք տանեն բաժին ախպեր։ Այ, Ասում չեն չէ, կանիչել է։ էլ չելնի։ Հաջա։ Կոնկրետ 5 հոդվածով դատում են ախպեր։ Ինչ հոդված։ Արես դոնկը, բայց այդ ռաունդը ինչ արեց ախպեր նատուրեց Էս սմոկնի։ իսկավորումը չեմ ջոկում ինչ ես արել, բրատ, բենզինա ինչա։ Տենց ինչ-որ մի մանա։ Ահա կիսատան նկարած դրա համար ջոկում ես, իսկավորում նույն օրը, կիսատ պրատ եմ կարդում։ Արա համի ամենա վատը գիտես որն է։ Որ էսա պռավից եմ ձերկվում։ Խմացել եմ բռնե։ Չէ, դի չէ։ Դավապես ստրիմի մեջ ենք։ Դատվելու լիներ հիմա ստենց դա չի լինի բրատ։ Որսա բան ասում։ Արդեն բաժինում կլների բրատ։ Սիզո։ Դատ կարող է, Անգերես- բայց դատվի արխային ախպեր, որ մարդես բան է։ Պորտ մարդես դանգ է։ Ոչ մարդես գցե։ Ինչ գիտես։ Ինչ գիտես։ Դե որ դանկաս լիներ բրատ, հաստատ բաժին տարած կնային բրատ։ Բոտարեն են ով ասում չեն։ Այ, Որ մասը դանգը բաց ծններ չեն չեն թողի, թողի, աբիզյանիկում լրված կներ։ Ահա, ապրես, իզո։ Ով ասի որ բաց չեն թողում 24 ժամից ավել չեն կարող փային բաղատ։ Հատկապես որ գործևը զբաղվում է խաչատուրը բախ։ Ախպեր բան չասեցի, դա մարդ որ դանկ ես, հա, Բրատ մարդ դանգելու մար ուզում է ասում է Օբաման զբաղվի, բրատ, հմի ձև չունես դուս գալու, աբիզյանիկ են տանում 24 ժամ բաղում, հետո գրգում են բան, արայն անտերի անունը ոնց է, Սիզո, սիզո, ես ռուսին գիտեմ։ բարակ էլի ջոգի, Այս ռուսերեն գիտեմ լավ։ Հա դե որ են օպշի կամերել են, որ մի яուրոքի մարդ կա, հա, Սպասում ես դատի տապը, էլի։ բայց հետո Հետո ինչ չի բոցար։ Ասում ոնց ասի։ Օրես թազը քես է էլի կա այսու։ Հաջորդ մապը որն է։ Այ 5 կարտա են խաղալու բրա։ Ասախը ճարամս եկա վրա հասավ ինձ մետ պերեդաշի բերեց ընգեր ոչ մեկը չեկա կախ։ Դա մենք խաբար չենք ախպեր։ Ունեցա մենք դաժե ոչ մի արամը մեզի չի ասել որ քեզի պերեդաչիա բերե։ Արա գազանից մի բերան ասել 15 րոպեում հասավ է։ Խարոշ, Դեժերի տա խարոշ։ Մենք չենք իմացել բրատ։ Արա մեզ բան ասել։ Ասում իմանաք էլի որ ինձ բանում է։ Այա Հա, Այս դավում որ կան։ Swapping sides on our first map of this Hey, grand final. We are looking to crown an This industry master champion here in Katowice today. Ah. Championship Night, Sunday and a Ah. 6-6 scoreline on the half. Ասում ցան ասում Էսին ջինգերը ստավեին որ դիվենցի ամերն է, չէ։ հա։ Հիմա էսին չել է ցարի ախպերստի։ Ջոգի, բայց դու իրենց մոմենտ ինչ ես արել։ Let's go the distance. I would love to. Արդե 9-րդ զանգվածումը չէ, դեբոշել է։ Չէ, Get ինչ another է։ pistol. Չեմ ջոգում Rather բրատ։ comfortable. Another pistol.
Another Zeus. Լավ շնորհք։ This time round, not in the hut. Magix might think he's safe. Yeah, Can 100% success rate. Գիտեմ, բրոդ, ես նատուրը ջոգնամ, ինյոք մասը ինչ կապ ունի։ Broki's down early. Ասեմ, Ross will be reporting he's heard a lot. And Մեզ he's Ռոբսեսի չա։ Օրո, ոյ կորը դի ճուժեղ տարավ տեսար։ Բայց իրավունք չուներ երկրորդի խփելու ինքը։ he writes the sheet. Հա, Now Carrigan does որը բս շատ ուժեղ է ձևսեց վայնը վանտապես մի անգամից, բրոդ շատ ուժեղ նստեցրեց։ For another double. Դոնքը լա, այնա -2-ով սկսել է։ so comfortable for 22 Ալավ, կիլո։ ջոկին որ բեչի։ Օ, ֆրոզեն։ Բեչիսկեսի շտուպոյավ նատուրի։ in the pistol. Արես դոնքին թողեք հապա մենակ խաղա էլի անի։ Երկու կիլ արել է արդեն, բրատ, 2-3 կիլ։ Հա, Հեսա մի հատ է։ օրո մոտ նստեցնի էլի սա։ Օրանես կուզենա մի 40 ֆրակոսկի հասնի, աղբել ուրջ եմ ասում։ Всё, ջոկի որ խևնի տակը մարդ չկա, всё։ Այստեղ հական վալին։ Ուֆ, ինչ արագ է կրակում։ Դավայ դոնք, ռելոդ, կասնես։ Գիտի արդեն։ Օրո շատ ուժեղ է։ Օրը լավ, ափսոս, օրը սարե։ Ափսոս, Գիտես սարե։ թե մտածեց որ ընդեղից է գալի, այնի որ պիկվավ, ջոկիր բրատ։ Ահա, բեթե Ջոկիր դե։ այնի պիկվավ, հա, այնի պիկվավ ախպեր դրա համար ջոկից կամ բուտկից է գալի կամ սմոկի մոտից է գալի։ Ախպեր հաղթելու են։ Արա, բայց ինչ ուժեղ խաղաց ընկե, շատ ուժեղ էր։ 3 from 3, and Frozen found some impact in this. Ջոկում ես Ռոբսը նուբույց, Ֆրոզենը նուբույցուն արեց ու աշխատեց էդի, բայց ինքը չէր մտածում, նուբույցուն արեց պիկվավ հետը։ Get a chance to readjust. Դա մա լակոտը մտածեց որ խևնից չի գալի։ 3 kills in that round, and they got the bomb down. We know what that means. The Galil's come out. But what's crazy is that frustration is because he knows he Այ, could. թիմն է բայ են արը։ Դենանք, Հա բոմբ էին դրել։ 3 for 9. Yeah, let that sink in. զոնտիքսը սա գրանատները վեգա լատենան Very ինչ thrilling ուզում second կցի։ round. Look how mad he is. He's whipped out the Kalashnikov round two. Դոնքին է կալաշ են տվել։ Так что մեր կոկիլ պդի տենանք։ Better buy. Նա ռեյնի գլխին տու էլի, օրը ռեյնն էլ է, բայց ամփ հետ շոթ անստաստում։ Ռեյնը ռոբոտ։ Talking to Carrigan this morning, he said there's going to be Rain versus Donk to be the difference maker, and well, Donk's going to hold up more kills, but if Rain can contain Yard, Դեմը տա։ Fade Frozen gets the Իզի վերջեց։ Չէ, գցում են ոտի։ Got a lot to work with here. Donk was trying to go wide. Դոնկը 2 կիլ արեց, ապե ամեն ռաունդ կկրեն խաղա, չէ։ Օ, լովն է, սարը։ An adjustment instantaneously. What is that reaction time? Ջոկիր ոնց բես շանսով խփեց։ Արես մաջիկին անես կուզրամ հանեն ապե։ space, and Կյանքում չմցնեն ախպեր, կյանքում։ FaZe needs Ռապը կոմնա որ կրվսնի բրա։ key pieces of the ball. Կրվստում է, ապե իրոք կրվստում է։ Հեսա ռոպոզին է կհանի։ Շպտի ֆինալ կլինի։ Օ, Նայ, լավն նայ, է։ բրատ։ Էլ -2 բրատ։ Պիստոլետի ռաունդը -3 էր արել։ Ֆատալիթի անում, կարիգան, տենան կարիգան ինչ ա ուզում անի։ Proactive. Են պեին, Ես օ, էլ պրիկրված չեն անում։ լովն է, օրոբոտ Չարի էսա, պրիկրված, մի բրատ։ վարկյանում կոպեց ախպեր, շատ ուժեղ էր, հա։ Պոզիցիայից դե լավ Չկա խփա, երկու հատ գլուխ կպավ։ Then you have broken. Կապ չունի Բայց ինգեր մի անգամ էլ գլուխ կպավ, դիստանսիայից ախպեր։ երկու հատ գլուխ կպնելը այդքան է հեշտ չի։ 25 seconds. Մի միլիվարկյան տեսավ ախպեր իրան, շատ ուժեղ տվեց։ They drop in towards Ու the ինֆո enemy հաֆեց side. Frozen's բոլնի։ really going to be the only one who can contribute. They should be able to get the bomb down. Այ ֆլեշկայ ունեն չեն օգտագործում, բլա, նե, տղեր ինձ թվում է կրվելու է նյուկը։ Ցել են And ոտների։ eliminated Broky. He'll fall. Ջոկի չոպերը դուրսներ ու երկու հատ ֆլեշկա ունեն, կանային գցեին։ Օրո։ Այն չեն անում։ Ապուշ։ Մի միլիվար, արա լավ, արա Feels he had more there. մի քիչ ուժ Ցելը կանց ոտի լավ։ անում էր ախպեր։ Դոնկը կիլչանի նախ կրվող է բանը սպիրիտը։ Դոնկը Հա։ կիլչանի նախ կրվող է։ Տեսար ապուշություն նոր արեց Ֆիլիպիկվան հետը։ For one and Donk again. Արա այս տղնես ինչ անում արա։ Actually, in a grand final. He's got 164 ADR. Չէր ամդ լուրջ թիմ է պետք ախպեր, նես թիմ, որ իրապես խաղան ջոգում ես։ Ես ախպեր։ Հա, հասանք մեր թիմի պես, էլի։ FaZe's Հին, finances and set themselves pretty ես good in եմ, the second դու half. ես, դավոնա, We've got a match of մենչոնա, Counter-Strike on our hands. This is անդոնա, a blowout. սևոնա, տենց։ This is a grand final in the Spodek. Սևոն խել Have դա to ամեն work if you want to ախպեր։ lift that trophy. Carrigan knows that all too well. Օրմանը խամ ինչալ է։ Ջոգից պպզացի չան ախպեր։ Մտածում եմ դաս կայնած հետ շոտ են Donk made it կրակելու։ look easy in the first half. Not so comfortable with the Deagle spam. Chopper. Ու շիֆտով են իջնում ախպեր, որ ջոգինյանին մի օքյայի չէ, մնացածը ֆեյքա։ Չէ։ Քան վազ է կարա։ As we can see, postured forward. The vent slink
is always on the Let's say agenda. go round the wood, At the get in moment, if you were hard, to head get in. down, they've already been able to Yeah. surge forward and take that control. Ես այդ զոնտիկին հանելու են ախպեր։ So nobody from FaZe will get the early warning sign. The door Հապես վերջի թայմինգը գալի ու տե նայում են ախպերի մի։ Մեջսն Օր 25 քիլ է he might ախպեր։ just save. Մտան Cyborg-ը, See if աբա you can get a ֆեյք kill է։ or two, and that's Մեռավես։ possible. They give the jump onto Zerk. Այլնա յելի օրա այսիշ But again, to go for the տուֆտա shot of a ախպեր։ kill, you've given up the sight, and they are Uftat just going Luka, to չէ՞ hold լավ։ on to their goodies. So in this type of a Այո, situation, if you're այո։ Kerrigan, you're calling their bluff and saying, look, if they go lower, Oh, they'll they're find that forced bomb, we'll to give it to leave, them. We'll allow them to have it. We have the force buy right now. We can't in the next. Let's hold on to Ասիմ what we have and have a չանում, double չետ dip մերնի։ as we take an eco in the next. So you won't see too many extra Մեկը investments 5-ի behind դեմ what է they're saving խաղում right արա։ now. A Mac 10 Ես սրանց տեղն է, Scavenge, պրոստը MP9, գտանք 4-5 հոգով միանը կփակենք, որ այդյանից exit փախնողներին points for խփեն։ Team Spirit. They can do more damage, snatch away a rifle. That would also be something that they could be happy with. But Spirit with the safe passage over towards ramp. Ասենք նա ինչքան խառնեն, բրատ որ 4 հոգով պլենտի մեջ էին, դուրը չէին փակե բանի։ Անտերի դուրը չէին փակի, ասենք այդ կարգի պսիխոլոգիան էլի։ Time out են վերցրել Գորի։ կտաները։ Not sure how big the conversation can be about what they have at the moment. Again, you would hope for a gamble late. You have the Deagles on Բասը Rain and կանցավ Brokey to see if you նոր can remove a couple երկերի։ of heads. If the space can slowly be stacked upon, then sure, these pocket rockets can do a lot of damage. But again, if they just get the smoke wall up or find the path of least resistance, they have all the advantages in the world. Yeah, and FaZe have already found one with the sidearms in that first half. The catalyst to their comeback. Yeah, they've invested in a couple of extra smokes, so aiming to block here. And maybe there has been a discussion from FaZe. Where are you going to try and funnel Team Spirit? Smoke wall quick, but it's a full fake. There's nobody outside to be behind that smoke wall at all. You can see them already darting back towards lobby. Չուպի չապա չապա։ Արդեն հավայ խաղն է տանում ախպեր ժամանակի վրա։ Ո։ Տեսնում ապებს։ Այլ չի եթում ագրեսիվնի ախպեր։ They can keep smoke. Ախպերը չեն անում մոլիկը տենց գցում են դրա վրա բան։ Բարձրան հետո վեկան են, ինքը գնում է ուրիշ պոզիցիա նայելու։ Ջոկմս տո մի հոգի երկու հատ մոլիկա շփոթում բրատ։ Perfectly with the top hot molly and Team Spirit commit. It might be an Արլավ ինի սմոկ պիտխի է ուզում անի ախպեր։ Օրմոտնես կուզենամ հելի զոնտիկը տակ գլխին է սրա ախպեր սկարիգանի։ Հալավ արդյունքը։ Օրո։ Օլա սմոկի մեջ դոնկի խփեց մի հատ ջոկի։ Դակի կպավարա։ Դակի։ Ուրիշինն է։ Սայկո է։ Rotation through, Robson. Ֆորս էր էլի FaZe-ի մոտ։ Օ, բրուկի։ Վեկան են։ Օ։ Բրու։ Մենակ Օ, խարա ափսոսնի։ Penalties for Spirit, but well handled. It Հետաքրքիրնի։ finding two important Չի։ and a decent attempt from FaZe. Դրան They wanted it, բերնի։ when they came out the door, they were able to segregate that fight, make it awkward through the Դոնե։ grey screen. Այսի վաժնի ռաունդը, բրատ։ Բայ։ FaZe maybe going to be slightly frustrated, and you could see as the support was Տեսնենք coming to ինչքանով է Շտա վազնի։ ֆլեշկա էր, տեսակ տղեր։ obliterated. Robson Rain hit the deck simultaneously, stereo frags as Ահա, well, Spirit լավ է just բայն won էլ round բացի with զոնտիկից։ digits. FaZe clan into the buy. Hayeren. Don't have a defuse kit. 25 քիլ դոնկը լրվել է ինչ-որ մի And after դե winning the ռաունդը։ pistol, Չտեսան որ losing ոնց the խփին ապե։ force, they are now in hot water. Սմոկի մեջ կարիգենը մի ամիտ խփեց, ապե զաժե բարից ուրիշի վրա գլխին կպավ էր պատ։ 3 պատրո։ Նույն ռաունդն են անում։ Հա, Kerrigan under scrutiny. He still takes down Magix. Բայց պետք է որ։ He's had to just Օրա կարիգան, այքու մովմենտ արած ախսել։ օպատ բրատ։ two frags from the in-game lead. Աղետ գած։ Էշեշեթմա վրեն ապե։ Դեպի դարետ։ Լավ էր պիկարը, ախպեր, լավ էր Ո։ պիկարը։ It's actually Բախտը Shiro չբերեց։ catching Brokey's aggression. Դենգերերը կայնած են, գոնե գար որ մեկը ռեֆրագ ելներ։ But it still Ո, can go. ինֆոն ապուլեր կուտնի հոգի կա։ Fakes it out, investigates. Ահա լավ տարա ֆեյզը։ Ասի հակես գյորձա մեջ։ Ասում եմ դոնկը կիլ չի անում, տղեր, խաղը կրվում է։
Դե դա ասում մի հոգի էր խաղում։ Տենց է վլա, տենց է, ասում իրա հաշվին եկան հասան ֆինալ, բրատ։ Հա բայց Միրաժը չես կարա ասես ովքեր կրի։ Լավ է խաղում ախպեր, սպիրիտն էլ լավ է խաղում Միրաժը։ Միրաժը սպիրիտն է, եթե ընտրե, ուրեմն ավելի շատ է։ Արամ, best of 5-ա, բրատ։ Երկու քարտեզ եմ մինուս արել։ Սպիրիտը Ինֆերնոն է մինուս արել, սրանք Վերտիգոն են մինուս արել, որը որ չի խաղում երկու կամանն է, ջոկի։ 5-ը քարտեզն է, դե բնում է, ով ինչը, կապ չունի, դուբոյ ընտրությունն է։ Սրանք նյուկը բայց լավ են խաղում։ Իրաց քա 100% win rate է, Spirit-ին կրվան այդ եմ ասում։ Ցուցադրման գլխավոր հովանավորն է Azinex beta իրանց։ Հեսա նայ դոնկը գժվելու է, հելի երկու հատ խեչոտ չպստի։ Մինուս 2-անի։ Կատովիսը։ Պրոստը պիտի կոնտրի տանեն այդ բլակոտը մի ձև։ Այս ես գրանատները։ Հայկոյի ասելով։ Այդ անասունին բեսանտ հեշտ է կոնտրի տանելը իրականում, ով Պրոստը պետք է սպասեն նիաժիդնի մուվեր, այդքան բան ընկեր։ Իմ կարծիքով պրոստը պետք է խփեն ախպեր։ Всё, հետ փակված, դες մատ գրանատ տվի խելոքսով մտավ բունը։ Այս է վեշտի ստեղ մեռնում, հա, դեբիլը։ Հա, ինչ որ։ Զոնտիքսը վեշնի նույնն է, հա։ Կարիքեն է, բանը պահեց պրիցելը, զալը գորած։ Ախր սրանք կոպտնի են, այս FaZe կլանը սաղ գիտեն այդ մոմենտները, որ գռում են, սմոք են բանանում, բուտկի վրա են պահում։ Օրո, այդ ով էր, չոպերի տեսար։ Հարոշ, Լավն է։ Օրո, չոպեր, արա։ Աստճանի վրից ախպեր կիլ անում, ջոգում ես, ինչ լաքի բտիրն ես ախպեր։ Չէ, չի չավ ախպեր, առաջի կիլը բան էր, աստճանի վրից խպեց ինչ-որ։ Yeah, I want to see that from Chopper's POV because that's just instinct kicking in. FaZe are going to have to do this the hard way if they want to try and take us the distance here on map number 1. Their pick in a best of 5. Don't kill him at switch to Ada. Yarasın kill hatsi. Here he comes. Նայ։ Ջոգի։ Ընկավ ու խփեց, բրատ։ Ընկավ ներքև ու խփեց, ոբշե պիտի չխփեր։ Հա, լակի էր, բրատ, պիտի չխփեր։ Ընկավ այդ պահին հելավ կա, բանը խփեց։ Ասենք ես կրակում եմ ախպերը, դու ցախա չէ եթում էլ այդ պոզիցիայում, ինչա վсё։ Չյուն։ Պետք է մոտ նորմալ կայնի տեղը։ This is the shove from FaZe. Արես չաղը ոնց չի դզում ախպերս երեխան։ Տեղին գույնի մազեր արես նա։ Եշա կարմիր դիպլոմով ապրծե բանը։ Полный отличник ապրծե դբրոցը։ Սաղին գերո։ Համ կայես է խաղացի ապե, համ полный սուպրծել է ապե 5-երով։ Մեդալա ստացել էր։ Ոսկե մեդալով։ Հա? Ասում Hayeren չոտքի խոսում է, միակն է, ցնից որ չոտքի խոսում է Hayeren։ Ով։ Դե ջոկմս կայես խաղա սաղ կյանքը ապրու, զալատը մեդալով դպրոցը պրծնի, մեջես կա։ Որս ֆինալը նայում եմ, ուզում եմ մտնեմ կայես սաղի խփեմ ապե։ Ես ֆինալ նայում եմ ուզում FIFA խաղամ ախպերս 10։ Ֆինալը նայում եմ մտնեմ ու բռնեմ։ Ով է խաղում կոնտր դրանց հետո ախպեր։ Chip shoved into the center of the table. What if you go for a ramp boost to try and get the most out of these SMGs. So Rob's elevated by Rain towards yard, just broke. It's round ramp and gal Rob's հետ էս մխի։ The smoke wall lobbed out again. Wudong scowl behind it. We've seen it just be all for pressure. All to force that rotation, and Rain has darted down towards the lower deck to deal with the secret leak. Might want to wrap through and try and split A. Secret-ը full տվել են էլի, հա։ Արա Աֆրիկա, Աֆրիկա։ Նայ դոկա, երկու
երկու կիլ։ Աբե դզում է էլի սենց լավ ռասկիդներով խաղալ ապը, պես են դզում է։ Արա բայց ոնց մտան էլի ախպեր, ոնց մտան։ Մտավ 2 կիլ արեց բրատ։ Հա բայց հետևից մտավ, մեն ախի չեն խաղում ախպեր, ինչ է լավ էս։ Ռապե, դամր ֆեյք արին, նապե որ բայ են գալի։ Արա բայց խի մի հատ ապուշ մարդ չկա, որ հելն իր համար եզի պես փուշի պրոստը լոբին սաղին խփի։ Նա կորի ախպեր, կամ խոսքի միդ այդ outsider թամա։ Արա ես ելնեմ անես թայմինգներ կբռնեմ սրանց դեմ ապե։ Արա ես շշկը վազեմ անես թայմինգներ կբերեմ ստամոք։ Օրո։ Սուպերինը լավն էր ախպեր։ 27 քիլ տվել ախպեր։ Երկու կիլ արեց, ռաունդը տարա։ At least that's what we would expect. Unless Robs can Նայ, Արա մեն էլի ախպեր։ Նայ, երկու։ they find the first Magic's onto Frozen, waltzing in through main and right now Իրացի մետերը չասրեցին հելին, ինք արդեն մտավ երկու օկու խփեց որսարը։ Կամ խոսքի բուստան հելին ամենավերևը ախպեր, եթե տենց outside-ից վախում են էլի, full info գոնեք իմանան ախպեր, ասենք outside հաստատ չի fake-ա։ Հա, գիտեմ որ Ռոբսես ագրեսիվնի է խաղալու կալաշը մոտա, այնա սպասում է։ they missed the flash for the ramp push. Տենակ, Set Robs up for a տեսավ, օոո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 ոoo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 o
լավ է, հայկը։ Ռոպսը լավ է, Ռոպսը Full HD է խաղը, վրա տրիբուշիստվա ունի ու լավ կրակում է։ Հա, բայց այդքանը հեշտ չի Full HD-ով լավ կրակել է։ Loading their magazines into the smoke, but he's gone. Eight of the smoke. Ահա։ Ջոմոսը Օ, լավ է։ Ռոպսը։ Պոզիցիաները անգիր գիտին, այն ինչ լավ է պահում։ Ռոկիր -3։ Ora շատ ուժեղ արա տուֆտեն։ Մեր City-ից Ռոպսն է, էլի դոնք անում սմոքից սաղին չախում։ FaZe towards a ninth. Disrupting the flow. Արել էս տուֆտեն աղբերից փոխեք էլ էկրան աղբեր, ոնց մազդվում աղբերից այն։ Ահա նայ։ Ծախեց ապե, ծախեց, հորը սարև ծախեց։ The work is done. A single frag required from FaZe to finish what Robs has started. Գալու են, վերցելու են այդ կալաշները, քեզը խփելու են այդ բոտ։ Ճիշտ եմ ասում։ Bomb ticking short 4 on his screen. Արենում կպավախվե մի ամիտ։ Մեկից մի ամիտ գլուխ դել։ Those are those big game moments. Դե կապչում եմ, այդ կալաշը վերցել են։ Այդ դեմքն է լակոտի։ Կարվի շան լակոտ, իշ տարիքն է քո մաժորոս կարում շան։ Կատավիցա։ Այս է մոմենտը է, հիշում եք, որ Simple-ը սա իր կամանդին հասցնում էր ֆինալ, դե ֆինալում կրվում էր էլ, ուժը չէր երիքում։ Մենակով սոլո խաղալը։ Քանի անգամ տենց արեց, ապա 2 տարի պատրիակ։ Իրականում ինքը զուտ տենց քիլեր է տալի լավ, շատ, բայց ինքը Հա դե իր հաշվին է ռաունդերը վեկանում, հելում է 2 կիլ անում է վեկանում է ռաունդը։ Հա, բայց ինքը տենց ես իմ սվեր խաղացող չի ուզում եմ ասեմ, էլ ինքը տենց լավ խաղարկումի դեմ մեկա, ամենալավը լավ խաղարկող թիմ կանց թե երկու օքի այդ իսկ թիմի խաղացող։ Հայք, բայց դու պատկերացրա, Օ, լավն էր արա։ Աշխարհի top 1-ն է, աշխարհի top 1-ն է, բրատ, ստադիոնում է սերեխեն առաջի անգամ խաղում է, ջոկում ես 300,000 հոգի մար, 400,000 հոգի։ Ապա նույնի երեխան իշտ կմելա կոնտրա խաղում, ես համոզված եմ։ Հա, ախպեր, փոքր վաղտվանից, ախպեր, 5 տարեկանից։ Ջոկում ես։ -2։ Չէ, աղբեր, չէ, ուժեղ է։ Լավ է խաղում, պրոստը, ապա այդքանից հետո ինքը top 1 կամանդի դեմ ախպեր, սաղին կրեց, բրատ, նավի անում աղբեր։ Իշկան top 1 կամանդը կրեց ապեր սաղին, ու 1.5 կդեյով ախպեր, 1.64, 1.70։ Ռոպոզին բայց չեն ուզում կարթանես, հետ հոլան ինչ այ դեթանն է։ A frustrating one for Frozen. Արա չէ։ Արանա, պատը շիֆտով ինքը հետ։ Ապե շիրոն, որ օպտնի ուժեղ խաղացող չի կարում այդքան կիլ անի, ջոկում ես իրա չանում։ Ու ինքը պերվիշնի է հելում, ապե պերվիշնի հելում է ֆայտ, մամա, մեծ պիստեց է։ Նենե կարիգանի մոտ կախել աղբեր, ասում ես ինչ հայլին մողտեր։ Ես ու դեմ ենք խաղում աղբեր։ Սմեսի շտաբիլ, արա։ Այն է։ Աշկերով ջղայնանում է աղբեր։ Այս ռաունդը կրված տերորիստները։ Հա։ Այս ռաունդը կրված ասում։ Որո -2, -3։ -3, նա այսից հելում է ուսեց հանում, բրատ, ջոկում ես։ Արա լավ, արա։
Լավնես։ Արա, Օրես արա, չոն մորա։ Ապա սա ռոպոսը տանում է եթե ինչ տղեկ։ Չէ։ Նայ, տանել է։ Դներ նայ։ Ահա, բուստերը նայենք։ Ախպեր ինչ բուստ է։ Չի բրծե, բրատ, ասում ռոպոսը տանում է։ Արա չէ։ Լավն էր։ Լավն էր։ 32 կիլով բրծրեց ախպեր։ 32 կիլո ապեր։ Մապի խաղը։ Դոն կարա, այսով արես տուֆտ են ախպեր, որ այդքան կիլո անում։ Ես էլ էի, որ ջահել էի ախպեր, սիլվերների դեմ 40 տալս է։ Ջոկում ես բրատ 32 կիլ մաման գմփա։ Առաջինը հելնես 3 հատ կիլ տաս բրատ։ Որը լավ է։ Որն է ֆեզի դեմ ապետ կիլա տալի։ Ջոկում ես վրա։ Իրոք ախպեր հելնի նյուկում ախպեր 3 հոգու բերվիշնի հելնի ու խփի ապի 3 հոգու։ Անես լավա խամ, ոնց որ ես ելնեմ, քիչ ամնում, հա։ Քիչ ամնում, արա։ Մի խառը մնաց է ինձ հասնի, պետք է մի բան մտածեմ ախպեր։ Այլանդակություն։ Այլանդակի մեկը դրես, ստրիկայություն։ Այլանդակություն բրատս։ Բայց մեկը ախպեր մեզանից թույլ են խաղում։ 132 ադեր։ 3 ամադում դաժե 100 ադեր ոչ մեկ չկա, 18 կիլ արելա, բայց բան չի ախպեր։ Շիրոն արել 18 կիլ, բայց 78 ադեր է։ Ռոբերնը 15 կիլ, 12-ի վրա խաղաց է 66 ադեր։ Հələ պասեք մտնեմ կա այսօր ինչքան վախտա չէի մտեկի այս։ Չէ, խարոշ բրատ մանելս տող։ Հատուրի ես մտնելու իրոք տալանտ է բրատ։ Իրոք տալանտ է։ Օրես խաղը հերլավ առաջի տեղ, օրս արվես ինչ խաղա որ։ Արա։ Հա բրատ։ Այս խայս կուրս ես, հելավ լիդեր բրադաշ, նոր այ որ հելը։ Այս հել դրայվերսը։ Վիդինգո։ Ախպեր հելավ առաջի տեղ, նոր հելած ինչ-որ խաղա։ Հել դրայվերս, չէ։ Երկու։ Ես այն ինչ-որ չգիտեմ ինչ հա։ Օնլայն Օ, իզի լավն է։ Ինչ-որ իրար հետ էթում եք, սան սուժետնի խաղա ջոգից, 1, 2, 3։ Չէ, բայց լավն է, ասեմ, ինչքան է որ։ Գիտեմ, բայց լիդեր պրադաժը հենց հիմա հել են։ Ինչ հարճի այս հաճույք կա։ Մորտնով էթում եք ջոգից, հենց նե։ Հա, լավն է։ Հələ մեծ կնայց ինչքան է։ Հաստատ հետ է։ Բայց թանց կնի ախպեր։ Համ 20 կլինի հետ է ծախպեր։ Միացում խարվում։ Օ, լավ ախպեր, կյանքում չեմ Բայց արժի բան անել էսի, հենց զեղչրնի մի 10 առնեմ։ Կեյսերը ծախեն է։ Չէ, հա 10 իշնի կարող է այտենց մտածենք ախպեր։ Բայց օնլայն այդ վաղ կիշնի։ Այդ վաղ օնլայնը քեզ ինչ տա, պետք է դիպի 4 շոկով առնենք ու եթանք սյուժետը։ Հա դու չես կարա դու, կարող էլի ռեժիմ կա, որ ծաղող ոսկի դեդ մաչ է ախպեր, դες շատավի կամ իմաստ պդիրն է, դժվար մնակ այդ սյուժետը։ Let's check out our 1xBet clutches of the event so far. Մինակ դրագոն խփելու համար $10։ And now it is just Shiro throwing into the clutch. This fight is CT and it's wonderful to fall down. Now just has to pay. He's actually a problem for Navi as he gets spammed right through it. Wonderful needs a clutch, and he might be good for it. 5 of the man. Oh man. He's giving himself a chance. No way. Make a moment of it. Here's it. Player for Falcons coming into this elimination game, looking for a 1v3 clutch. Giving him a chance to take that duel one. Այդ կողմը չէ։ Արան ողջի։ Trying to swing wide. That's the author note. He knows everybody's position. He's got a chance. Եմ ախպեր թե չէ դոնք ընկեր, դոնք չէ, ես ախպեր, սա դա ինչ եմ անում։
Ով է գալի կոնտր։ Մեր կոմպը թլանջում, հա։ Հա, բրոդ, վաղատանում սարքերում։ Անլատի։ Ազինեքս պետք է թիմ ունի, հա։ So far, and I mean, at this point, we're surefire to get some more as we progress through this grand final. Isn't that right, guys? Absolutely, but I want to keep the conversation on Dong. If you allow me, I think this is where we have to start, we have to maintain, we have to finish probably on that topic. Listen. Բայց երբ են սկսում խաղը, հետ կարող է իմանաս։ You have a feeling Օրա this is a grand final. Individuals maybe missing a few shots at some point. There are critical moments where FaZe get away. Dong has zero pressure. In fact, he plays probably even better. The amount of time where you can touch a point of tension for Spirit throughout this game and don't get them out of here is incredible. How the hell is a 17-year-old with these shoulders already carrying the weight of an entire team with veteran next to him, and he is the one leading the way for them, which is why he's our most aim-high player of the map so far. Ova, չլի ես եմ։ He put these words in my mind, and this pretty much sums this up. We're talking about positional provocation. Սուրիկ։ He seems absolutely unfazed. Ինչքան է ռեյտինգը։ 13 ADR. He got off to a blistering start. Right, yes, there were a couple of anti-eco kills, but we love those. Boost the confidence a little bit more. I think it's impressive. He just plays the same every single game. Doesn't matter what's going on. We'll get to this round a little bit later, which was one of the big ones in the first half, but it's so demoralizing to play against because he just keeps coming at you. He just keeps swinging and winning all these Բոլորով լայքերը դնում ենք, լայքերը դնում ենք եւ սպասում ենք խաղը միջև սկսի։ Doesn't matter if the situation isn't in his favor or not, he will swing. And sure, at some point he's going to get punished a couple times, but more often than not he doesn't. And look at this, look at some of the highest rated players in Katowice, every Katowice. If you want to go back to anything even close to Dome, you have to talk about Nico, and that was in the mouse jersey, and that was off of 5 maps. 5 maps. Domes is on 10 right now. He could finish on 14 in this grand final, and his numbers are going to put all of these guys to bed in the bin. I have no word. I'm getting paid to talk. I'm running out of words. What the hell is going on? Yeah, it's a little unhinged. It's uncontrollable at this point. But, you know, and there's some of those frags that we just saw that didn't really make any sense. We're talking about frags through the smoke, and hell, round 4 might even be a decent example. It's not much about the strategy of it. It's the message that it sends that I wanted to talk about in round 4. It's the beginning of the game. FaZe just won round 3, of course. It is an entry kill through the smoke for Dom. A little bit of success, of course. He's going to add another one at this point. Check him PC. That's not real. And it's just the effect and the impact that it's got, of course. And once you're in that 5v2, of course, he's going to swing more. And this is the best way to start the grand final. You have just lost one round, you've been reset, and then you immediately strike back with a 4K from him. This is about getting your team in the right mindset, being aggressive in that 5v2 at the very end. Ooh, when we saw it, I think everybody knew. It was also the nightmare scenario for FaZe, right? Just as you claw your way into a round, which was a tremendous 1v2 from Robs, you know, the reset round comes in before you even have a chance, before the round even develops. Ասում դոնտը չի տվա խաղացել ախպեր։ In this whole map, in the second half too, is they Արեցեսն ոնց կարա ինպես խաղա, հա, ավտոկը չի տա։ Նա չի տա ախպեր, հա։ Այս զարմը ցածյալով կամ ես եմ։ Հենա կոմենտներում էլ մտեք գտնայի գրած ախպեր։ Cheater. Բանում չաթում բանում գրած ասում даже FaZe ասում առաջնակամ ասում FaZe կլանին այդ կամ ցելի զալը պասկազա տարե ասում բայց դրեց սատկացրեց լավ միրը պետք but you can see that Spirit is grouping towards lobby, and it is this lack of information that makes the round difficult for FaZe. You can see now Brokey, he's actually going to go all the way down to B through lower, basically through ramp. They need to account for secret, and it's still getting difficult. Rain is in this isolated position. He's just watching for main. Basically, someone tries to go heaven, and FaZe feels so pressured that they're going to go for that lobby crunch. But that's exactly what Spirit is. They're going for an A hit. Chopper
gets down in just the right time. 2 big entries, and the round is over for FaZe Clan. They have to eco one more time. I feel like both teams made the same mistake in their defense, which is to give space to the opponents too big, outside. no smile We talked too about the small incredible for beginning of us. Donk as well, but Rain had a couple of moments where he bested him in 1v1s, and then FaZe could suddenly, go ahead and take some map control. Here, that's the same thing, where FaZe is allowing outside space to be taken, or at least the fog of war to remain. The reason why I also wanted to bring this clip up is that Chopper is the one that has the actual round-defining moment. The double kill that he gets I've waited on that all hug push day. as well is absolutely instrumental, and he was someone that I would put under the microscope, because there's a moment in this game, we're not going to touch on it, but I'm going to go back to it in the first half, where Spirit is about to reset FaZe. It's a 3 versus 2. They have the right read, the right position, and Chopper fumbles it. He fumbles the bomb in the hand. That's the moment where FaZe come back. It's the only time we see Spirit getting a little bit jittery, a little bit of nerves, a bit of frustration, and it's so great for the captain to be able to have a moment like this where you redeem yourself live throughout the map. Mentally speaking, a huge boost for him. And it has to feel good for Spirit fans and players across the whole thing here. I mean, obviously, you're trying to get into this grand final. You're already stacked up against a team like FaZe. It's not going to be an easy ball game no matter what you say. But in that ball game, we did see the first cell get taken in the series. So Neo caught with us in between maps. Hiç bağırsın ben. As everyone passes behind me, and the first thing he said was, "Yeah, we got donked." I guess the prophecy came true. He said it cost us a lot when we couldn't convert and we lost the momentum, and we really never got it back after that beginning or after that in that second half. But yeah, got donked, and is that going to keep happening? That is $1 million question, especially if you're going on to Mirage next. Yes, Mirage, Spirit pick, a FaZe CT start, and FaZe, how do they build back into this series after dropping out? I think you have to take advantage of your opportunities, right? They had chances to really take control. They won the second pistol round too, right? You have to find a way to convert. That's been the problem for a lot of these teams. There were a couple of other teams who had a couple of opportunities in games against Spirit, but every time you give them an inch, they'll take a mile. So FaZe has to tighten up a little bit more. And I think the aggression, if we talk about the CD side of Mirage, I think the aggression on the extremities of the map are going to be very needed for FaZe. At this point, whether or not they will admit to it or acknowledge it, the donk psychological effect is in full force. It is happening. I know they have experience, I know they're veteran, but everybody else is feeling it. Maybe before this first map, you could have hidden behind the, it's the grand final, maybe he's not going to show up. Well, sorry, I'm so sorry, but he showed up, he's here, he's ready to play. So they have to find ways to find opening kills, not against him. That's not going to happen. Zontic's on the side, Magic's on the B stairs. You can go there trying to find these kills, grab map control for your team. And FaZe has tried on Nuke, but it didn't work out towards the very end of the game. Broky with aggression on Yard, gets shut down by Donk, then Zontix makes a play out of the smoke, Kone gets 2 kills, that's it. The round is done and dusted. The game is still close at that point. That was after the ROPS round. They have a chance to get back into it. FaZe was trying to make plays, but they just couldn't execute. Guys, this is not, I think, where we particularly put this series when we showed up today. But guess what? We still have a bunch more maps to go. The first one going the way of Spirit. Perhaps FaZe can buckle back into this series and grab map 2. Perhaps we can get this in a more competitive nature than just donk running around. I think that is going to be like the main part of this show. Is that what we're looking at? That is going to continue to be, I guess. My God, what? Why would we expect anything else in this point? He has 32 kills! 32 kills in the first map of the grand final. He's averaging over 110 ADR in the tournament. This is the Donk show, and we're just here to witness it. And there's more to it than Donk. The rest of the team can deliver more than what happened on map 1. So I think for the FaZe fans out there, it's going to get real dry. Yeah, it's going to get real interesting. Gentlemen, thank you very much. We do need to go to that break. We can come back with Mirage on the other side of it. You are tuned into the Intel Extreme Masters, the grand final of Katowice. Holy smokes. We'll be right back. Արա, Mirage-ը 100% win rate է այսպես մոտ։ Բանի, Team Spirit-ի։ Այնանցը 75։ Կատավիցայում, թե OPG։ Չգիտեմ, այտենց է գրած, չտեսի էդի պատովսի հետ։
Milk cave. Cave'i söyle. Մի ամիտ խփեց, հա։ Հա։ Անասունի պես խփեց տակը քակած։ Round-ը սկսել արեք։ Այս purple-ը hype-ը դիրն է։ Մտել եք site։ Donut։ Դիցի աղբեր։ Լսել այ ոնց է։ Դժվար լսածելն է։ Թմոքի մեջ էր նախնական տվյալներով։ Sample-ը։ Ես սախրեց աղբեր, դտա խաղցել է։ Բրոտ այնքան ենք կրվել, ինչ ենք անում։ Ինչքան է կլպող այն։ Վերջում կրվել ենք աղբեր։ Անետակտիր էր դա առախտր, 2-400,000 օլին եմ արել։ Մի անգամից։ 800 քանի հազար կիշկա հելել է աղբեր, ջոգի վրա անելու բան չկա այս սերվերում։ Հատի մենակ օլին եմ, 5-2-ով օլին եմ արել 400,000։ Երկուսով։ Հա, հավայի ուղիլով չէր։ Հատի մենակ օլին եմ անելու։ Պոկեր։ Այո։ Ցեկա։ Cave'i ստուծեք գազելն։ Ever? Welcome to my show. There's always a seat. Red room-ա գնում, բարի։ Բնաքուր է։ Կարդամ։ It's time for the Просто DHL сейчас. drop. Հա? Whether you are in the arena or What's watching that from talking, home, man? you can participate in the DHL drop. Follow the steps for a chance to win amazing prizes. Bro, can Hold you up shut the DHL fuck drop sign up? Or type exclamation point DHL drop on the chat to enter. Ինչա խոսում աղբեր։ Ատեն խրտ չի է տեխշում ճիշտ ասած ինչ խորնա խոսա։ We head into map 2 of this best of 5 grand final, discombobulated. More questions than answers after that first map as Team Spirit donk. A debut grand final performance unheard of. Last night we did Decades of Counter-Strike, this man is doing something that no one has done before, but FaZe Clan, they have the opportunity to respond on map 2 of this grand final. Katowice, are you ready? Սկսեցինք։ Շարունակում ենք։ Ու երկրորդ մապի առաջ ռաունդ։ Տերորիստից սկսում են Donkey Team Spirit-ը։
A B pop at the ready and out of position right now are FaZe. Դες եթե ուզում ես հայերեն նես կարաս մտնես ապերետ ջուրս։ Լայքը դրել եմ։ Լայքերը դրածա, լայքերը դրածա։ Всё, մտամ փլենտը ջարդին արդեն։ The round shortened. Rob still can't seem to find the head of Zontix. He's miraculously still standing. Ay, հինգլայքի գազը։ Ճիշտ է, շնորհակալ ենք, շնորհակալ Ֆրոզեն։ Էս ինչ վանտապարես դոնկին, տեղադրեց Ռեյնը։ Շատ ուժեղ է։ Всё, վերջացրին, շատ ուժեղ էր։ Ռեգալան ռաունդը։ Ասիչնեմ եկև չխանգարը մաղբեզես։ Շատ հեշտությամբ գրագետ ռեյթեք արին, ամեն մեկը վանտապեց իր հերթին, դոնկը գժվավ աղբեր, ասում ես ինչ խպել աղբեր, չեր հասկացել ինչ կատարվեց, ուրբայ, says one thing. It says we back our aim over yours. Who needs nades when you can have headshots? Yeah, well, FaZe know it's likely coming. You can see how heavily they've invested into rifles as well. It's just Brokey operating on the noob tube. It's swinging out mids. Chopper, I think. Ուրով անվի սմոկ ռոպազը չուպերին հանեց։ Բրուկի, տոնկը կարթած բրուկին։ Տենանք լրեյնին է կարդ, արդեն ինֆոն ունի, սա էլմա վանտապի ու չստասվավ, ապսոս, ապսոս, ռեյնը սմոկից հանեց, հոյակապ, Just ask Mouse. Yeah, legacy performance from Rain to get them here. Oh, Magix and Zontix maybe just hoping to find a bit of damage. There's still 50 seconds left on the clock as their opportunities are now being restricted by Frozen. Didn't have the best of showings defending that upper bomb side. Highlighted by the desk just how that fog of war was an issue. Frozen timing just against him here. Frozen-ը կբրնի, արդեն full info գիտեն։ Rain has pivoted into more of a Բավոց, passive սա բնը ռոտ հետ դիտելնի արդեն։ Is there more for Rain? He has Robs for the crossfire. Շատ ուշացի, շատ լավն էր։ Շատ ուշացին է, շատ։ Չպոդի տենց անե։ Մտ ինֆոն վեգալը, վսյո։ Միդելը ռաշից։ It's the most difficult of situations going forward. Dedication. But yeah, second one from Rain, that was the twist of the knife. That was the end of the round. You can see Rob's just cleaning house for the close, and wow. Oh, okay. This is when you get tested, when it's not all going your way. How do you respond? Well, we thought there would be no issue, especially with the map number one. Now he comes to name. And Molly. Oh. Լավն էր։ Հավայ մինուս գնաց դոնկը, հավայ։ Almost double Dong's age. Կարիգանին հեսեք խպեն, արը չէ, լավ էր չէ։ Still coming your way, Carrigan. Yeah, he's happy. Լավն է մինուս 2։ Supported now by Frozen HE at the doorstep. Ասաց որ բայկոմ են գալիս։ They have the incendiary. Carrigan goes looking for trouble. It's a deagle. Ու պատրոն չի ելիքում ապսոս։ But all fine. Մինուս 2 սկաներ, աներ։ Back to the healthy Brokey. Ոյա մնացեն կատվեց։ Սա վանտապ ես ուտել, ուվ ճան եմ ասը շատ սիրուններ։ Մոտև տենց չպետի բաց խաղար։ Մոտել ինես տսրու է դրանց։ Վախ, ապսոս։ Օվ Ֆրոզեն։ Երկոտ headshot վանտապ, 3 հատ։ Հեշտեր իր համար շատ հեշտեր։ These first two maps, Nuke and Mirage, they were the same maps they played in the group stage for that seeding game, where Spirit were able to pick it up 2-0. Դրնենք երբ են միդլի վրա խաղալու։ Միդլը մասի մոկտան էթան շորտ։ Ռեգալ են ու տենց։ Making a dent in towards those double digits, might be feeling confident moving into this as the second map of the series. They have to really come online with
some of their more classic plays, ROPS clutches, lighter investments, pulling rounds out of their ass. And you talked about that Mirage win streak out of Spirit. Well, you know, FaZe are all too familiar with what that means. They've had plenty of maps they've had dominant periods on, but puts you under the microscope. It makes teams look a little closer as to what's working. Որս չհանգիստարին էր ախպեր։ Կդուղ չի տալի ախպեր թմին։ Donk frustrations as Ո դիզլայք ենք դնում ախպեր այս տրիներին։ Find our P's and Q's. Շատ վատներ։ Կոնասի դավեցի դե հավքվեք էսա կրում եք, նայեք ինչ եք անում։ FaZe have a lot more experience just sitting, chilling, taking a deep breath. Ես The ինչ Spirit, on տավեցի the դեն other եք hand, անում։ who have apparently been so nonchalant about the whole situation. Crowd stage, don't worry about it, it's no big deal. Make sure that you keep your focus. Rain's having some mouse issues by the looks of things. That's not what you want to see. Մեկնիկը լավը չի, ասում զայթքեն պրծավ։ Գցեց զիբիլը ջոգիր։ Ո զիբիլի ящик կար, դա մեջ գցեց։ Աշկես հետևը չի խփել։ Very clear who the fan favorite is in the Spodek, or the Spodonk, I think it's been renamed to. Yeah, if he keeps that up, I wouldn't be surprised. Ինչ տուֆտա թմբուկներ են ախպեր։ Yeah, you guys are fantastic. I can't see an empty seat right now for this grand final. Everyone gathered to bear witness. Հələ դե սկսեք հələ խաղը։ Champion. FaZe 2022 champions. Yeah, Rain, while he's got that headset off, I'm sure he's thinking about redemption, a chance where he could actually lift that trophy. Իդը հլը դրոպ, էդ ինչ է գրած ախպեր։ Իդը հլը դրոպ։ Դ հլը դրոպ։ Դ հլը դրոպ, օպ։ Carry God, carry goat. He's definitely a fan favorite, and I think he's a big reason for it. Արել չեմ կարող գրգեմ։ And some omissions in this playoff. But not Spirit and not FaZe Clan. Big names like Vitality, Astralis, not even making it close. Wow, that's impressive. Some craftsmanship in the crowd. Հալավ էսքան մարդ կա նայող ինձ ոնց կար այդ դրանից կա։ Դրոպ չկա այս դրանից։ In the Spodek. That's true. It hasn't spread. Could run and gun, I think is what they were just missing there. And you saw it. I'm still thinking about that ramp exchange where the smoke was thrown out by Rain. Donk brain, he's like, I know, but muknik na початок це зібілля. Таза мукник ем адберим. Element на камел нусте. Կոնը բալը չկներ ցարդ մենք կարող մուգնիկ կլնի կամ։ Են այն իմուներ մեջ է սունքի մեջ տարավ։ Հենա, հենա տա հենա մուգնիկ ծլա ջելի մեջ։ Գնաց։ One way to get the vitamin D. But it's like a killer burger Best of 5 man, imagine we get 5 maps. This could be juicy, especially if we get more of the counter shot that we we have. Donk sanity. Hot dog. Just a reminder, if you've tuned in and wondering what's going on, we're just waiting on a technical issue. I think some hardware is malfunctioning. Well, headset's back on, that's always a good sign. He's given the nod. Definitely a new mouse. It was just a white one, now it's black. So changing peripherals and mid grand final. And just with the start of this one where Rain
found some impact to silence them on the force, but we'll Oren have to see if that çağ böyle plays him kovri now. Someone gınayı. isn't going to get flustered by a change Yetiş of mouse. I would say yanımın that çağ Brain might be kovri that name. gera. Yeah, but there's a lot of players that would really get under your skin. Sol If you laf see sıksa ahead. kavre. Ladies and gentlemen, we're back in business. Let's get Ladies this and going. gentlemen. 3-0. First gun round. FaZe kırma. Aragime çağını. The tone from Chopper, top cat smoke. Only towards Start Con, smoke. fading some of this mid pressure. Molly Speaking of pressure, connector. they want to send it over to Garajı kaynasız. Frozen. Actually let off the leash. Oni бачай гали вообще раш. Vying for control of apps, it's Zontic and Ушенгенем Donkis. Frozen'ım. Yetmavor. Ifava kelmera. Donk aragime şnestasvet gırxin. Delayed by the incendiary, Brokey and Carrigan immediately get their feckles up in preparation for pace. Oyakap. 4 սոկով է մնացածը մեր կոտ ֆեյք կանեն ու կմտնեն ա. Օրոլով. Լավներ կարիգան, լավ թայմին բրնեցու։ Բրուկի լավ էլի, բրուկի միշտվեց շորտից կարիգոնը իստ չոնում, լավն ես։ Դոնքին խպել են հիմա շանսերի են շատ մեծա, որ կկրեն այդ ռաունդը ֆեյս կլանը ու չէ։ Zontic տվեց գլխին, մեջիկը հետևից։ Եկավ տարավ սաղին։ Մնաց լաստը ռոպը չի կարդացվում։ Despite Carrigan's heroics, I don't know about going for this. Look at the finances. If he saves this, they could drop. They can have a much better looking buy round. Rops is going fishing right now. And you say Carrigan's heroics. Brokey has to hit one of those. Չեն գա ոչ մի չի գա։ Number 2, 0 and 4. Սեվ է լավ էսի, գետա սեվ։ Problems with Rain's mouse. If that does slow him down as well, the Norwegian. Necessary. They're pushing into Rops right now. How many can he take? Չէ ոչ է սեվ անի։ Օրո, -2։ Ու վախապսս։ Շատ լավն էր, բայց երկոտ մինուս տվեց էկոնոմիկան սա ջարդեց։ Ավելավ ասած կաստեմատ սեյվ վարած 4000 Քեզ է բացում են տեղեն ու տենեք լմեքիցին չան գնում Match is used dreams and nightmares and the self-professed inevitability that is Donk and his squad team spirit finding their round and here he is you can see this one from his POV just Donk շատ ուժեղ է լավ and the B side lost on that first gun round decent damage being done by Rops. Ձևի սպասում էր էլի Economy of spirit right where FaZe wanted. They had enough in the residuals to be able to get a full buy out of their own. Brokey will Կարիգան է ռաունդ լավ խաղաց so both teams with their snipers Լավ երկոտ կիլար է հետո հարամին Only 2 incendiaries, a handful of smokes for FaZe to try and find their openings. And love for the polls, good to see Ents on the stage, a call for the first time since 2016. Couldn't go further than the quarters. Top cat smoke again. Ramp aggression. You can see a difference in setup. Brokey's not fighting mid through window or con. He's playing it from A for a fast cat scale. And if they search a ramp, the bomb's here on its own. On the back of Donk. Chopper makes the first move. Fires off some warning shots. Օրես ինչ տակտիկային էլի անում ախտեր Կոնը չեն փագում Մտ մոլի են տարի սմոկում Ինդու են փագում, բայց առաջ չեն խաղում Ուսախ սմոկները անցնում է Բոմբն դեմ մենակով է Նատ ռաշանեն կխպեն Սկական երկու ոտ առաջ հետա Մի անգամս ռոպը տալիս է գրխին ու կրաունդը կրվում են Ռոպոսի պազիսյանը լավն է Դժվար է տնայի Ֆրուզերին վարեն Որո խպեց որո չէ բայց Դոնկը տարավ Հալալա Ֆրուզեն Պես արերա, կոնը պես արերա Նա չէ սմոկը պագեց Բայց բալիչիկների ինֆոտովին Ապսոս Հիրոն շատ լավ խաղաց Շատ լավ տվեց գլխին Տար երկուսին տանելու էր կարեկան եմ իչև ռոթեթ լնի արդնսակ կհասնեն Օրոշի ռոշ շատ վատ երկոտ միս տվեց Magic minus Rain
Brookie թե Magic. Օրո շիրոին ծախեց։ Trefragı կա, լավա, էթմա, Spirit-ի խաղը։ Ասպացելի բաներով են էդ խաղում ա։ Սպս մետ միդիլ ռաշելու ա, կոնը։ But as they reroute, being juked again, FaZe clan, and they're the ones who have to stomach a bit of an eco. Brokey did some hard work there. They needed Կարիգանը կարեմ է վանտապ դնի դոնքին, չէ, դոնքը մինուս արեց կարիգանի, այն մտնում, գնենք Ռեյնը, գնաց արդեն Ռեյնին, իմացան դոնք մինուս 2, դոնք մինուս 3, լավն ես։ Take a round, I think. Problems with it if it was only doing it against the ecos, but the fact he's doing it against, well, no matter what they're equipped with, he can hake them all. Yeah, there are no words. Because you speak and say adequately and appropriately express just how obsessed we are with the donkey to the world of Counter-Strike. Frozen and Rops not putting their names on the altar. Animate save. Which is very, very little. Use Perkov Lison. Into the next 2400. So it's going to be light on in that investment department. 4.1 for Rops. You will be able to get out of silence then 4 with the Kevlar, but then the U2 it's going to be missing. So limits the options for Carrigan to call. Ստե դոնքը շատ ուժեղ խաղաց, մինուս 3 կարեց մի անգամ side Vega լավ. Tactical timeout called as we will go through the eco bash. Yeah. Always lovely to have, but just the easiest of kills you'll find. But a timeout called by Katowice champion himself. Neo. When looked at the last gun round they played, Alex, it was a bit more passive, right? They were trying to set the tone over towards A-Ramp with an aggressive stack from Rain and Rops, take that territory. They weren't fighting for that mid control. This time they do not have the Brokey. Carrigan has brought out the org to try and FaZe կլանի խաղացուները։ the ability at range. Դուք կհասնեն այդ ռաունդը։ Եթե տվեցին վատ առնելու, երկու ռաունդը հեչից կտան։ Spirit go for a pace change themselves. They have everything they want and more. Into the window, can't smoke. Start smoke, Windows smoke, moldy connector կողքը։ That's to help Magic's get this control. You can see if anybody jumped out towards the pass, they would be fully committed towards that fight. And they are really Carrigan, aren't they? Կարիգանի գովան նայում, բայց հեսա դոնքը headshot կնստացնի։ Մի 80% իրան եմ հավատում։ Օրո չէ, լավն ես Կարիգան։ Մալադեց։ Ոզունտիքս։ Ֆրոզենը կարդում են 3 ռաունդը ստե պահկված է։ Շատ լավն էր։ Շատ ուժեղ է, շատ ուժեղ է։ Մի անգամից արդեն բնդվեք արել են։ FaZe pieces fall. Շարունակություն է։ Արդեն սեյվ են։ You need more from Frozen there. It's a difficult position, sure. The rotation is on the way. And right now so is the hunt. Jumper's already looking for Rops and Rain. Գիտեն է, սեն ջոգում են, որ երկու հատ բան խաղում, մեկը շորտ է խաղում, մեկն է Կարիգանն է, շեշկային հիմա։ Դրա համար հեշտ տանում են։ Չուպեր թե Rain։ Օրո ռեակցիա։ Լավն է։ Reaction ուժեղ է Rain-ի։ That's if FaZe want to buy again, but this is some of the issues. You're not going to have as many gun rounds to work with in an MR12, and you're not going to have full buys if you continue to drop weapons. Բան ծրի ռաունդ ալնու։ Միջև բան չուժեղցեն են, չեն կանալու կրեն։ Նայն, full գիտեն։ Բենչից չեն վախում։ Մի անգամ ծավիկն է էթում է։
Kitchen նայում բերել ռաունդը easy round։ Եվ փոխն է սա մարդկանց պոզիցիաները ավելի 7-8 համարը գնում են լիքը չնույնն է։ Խաղացողներն են էլի այդում բա։ And they are, so Team Spirit hear all of this. Molly, mid-box, nades back, flashes over. We'll just sit back, we'll allow you to get through all of these nades. We don't even need to take the fight just yet. Flash early. Frozen on the reload. Was exposed, and Molly now behind the boxes keeps the options limited. But I don't mind this from Spirit at all. Take a look at all their util that they still have remaining. 3 smokes, 5 mollies, flashes. Exotics կարա Rain-ին հանի դժվար բայց Հետքի թո ռոպը զստի արդեն ռաշում է իր կոկովեցը կփագեն սաղին Չի կարամ կարթա easy Շատ հեշտ ռաունդ էր ես անգամ Զոնտիքսին ինչ իշում ենք ստե պաղկված է Ինչ ռաունդ է սկսել այս իրենց բեյթերն է Լուրկերը չի ես բեյթերա կոնկրետ And Rain caught investigating towards the ramp. Brokey needs to find the response and will. AliExpress-ում ես տեղելի կասեք ես սրանք կցենք ծախենք ախպեր Taking some active engagements there. And Frozen and Rob's names we need to be saying a whole lot more of if they want to equalize this to a 1-1 grand final. I love that round. We get the highlight of the smoke heading over towards Palace, then the push still following through middle, trying to come out relatively dry was Spirit. Gonna have to win another one of those and maybe even Այդա միդլը վեգալում վրազում է ջարդում է, որովհետև միդլ չեն կարում խաղեն Բներ իրանց մոտ այդան Մեր թեմի միդլը ավելի ուժեղ է, մեր տակտիկ է միդլի Կանստը սրանց հարեզ ինչ է, ստարտ սմոք են տալի, Windows սմոք են տալի, Windows պրծնում է, հենց flash են տալի միդլը ու էթում են հետ They still have a full buy. No AWP for Shiro, however. And that was a choice. He still has 5k left in the bank. Գնացելի նույնն է։ Windows-ը մոտ չկես անգամ։ Օ, այսի արա գրանատի համար են երևի տալեց տարծումը կա։ Որ քոնին գմպստեն։ Հետո չի բան են մտածել, բայց այս անգամ 3 հատ գրանատ էր պետք գալու։ And that shattered Brokey to defend his A side. And that resmoke window it sells it even more now. Oh, գալիս են ամի անգամ էջ Brokey-ին flash են արել ու կողքից վառում են, բայց չէ Donk-ին հանեց Rain-ը տարավ -2 իսկրեով Բավն էր շատ ուժեղ էր 20 պատրոնն է հերիքցրեց, որ երկու տանի Super, tenek super nici anul, mena ca mănăță. Idechidem, -2, absos. Absos. He's finding himself, isn't he? Very important player to have online. We know he's a big game player. Major MVP, Rain. And this is crazy. Screen-ը շատ ուժեղ խաղացել, ստե նայնենենը մի սպրեյ մեջ. Երկուսին. Շլակ էր, բայց ամեն դեպքում կիլա կա And really have to credit Brokey there, was under so much pressure. He took the nade damage early, repositions towards CT. He plays ahead of the execute. A lot of other AWPers would have shied away. They would have played behind the smoke, said, boys, I can't fight, I'm too low. Went towards that firebox, even delivered a kill. Admirable. And it was just those two. They had to be the first names in the feed for FaZe. And I said it wouldn't just be one round, it would be a couple consecutive needed to break the bank of Spirit. Ախպեր Ախպերս էկրանը ոնց էր անում, որ ինքը պոլնի զախվատան էր ամբողջ տերիտորիայով։ Հիմի կեսն անում, shift tab եմ անում, չեմ կարող իրար ռազիշենյան բացեմ, բայց տեղ կա ջոգիր։ Shift tab-ը բայց ինչ անում։ Ախպեր shift tab-ը թողում է, որ դու մենակ հորիզոնական կամ խոսքի ուղղա հայաց բանանես։ Ախպեր էկրանը ցույց տուր տենամ էլի, obsessive machine բանն ես ասում։ Հա։ Էկրանը ցույց տու։ Ցույց է տալի։ Այ ոնց է ցույց տալի։
Curious right now to see if they try and lob out these Aç klik ara ախպեր, պրեոբրազիված պայդրա վրա, հետ էր, տաներ, ներքև, հենա տայա գրած վերջուն, հետո, ռաստինուց նա վես էկրան, Going head hunting. Rain will start to go into the line of fire. Still nails the headshot. Wins the head-to-head with Donk. 4 versus 4. All to play for. Donkին հանել է, Zontic's towards the palace position. Magic's this lurker now trying to buff up his chest mid. We're gonna have a 2v4 here on A. Magic, արա, չի ասրն, ֆրոզել եմ միանգամից headshot-ները տալի, հələ որ 4-5 է եթում ախպեր ու դոնկը չի կարում խաղա, Leaves this round empty-handed. And he won't. Finding Chopper. Շորտին, ավատա տղա է, no? Brought him Ah. low. Shiro will finish the job. Ով աբան, 15 and counting. Brokey has to nail this shot. Brokey has to nail this shot. օ, բրոկի, ախպեր լաքի ռաունդները կարել յացնեք, սմոկի մեջ մինուս 20 անում, յաց պրեի տակ բան, բրոկի, բրոկին էր տոր ռոպզներ մինց, բայց հելևը FaZe-ն է, էլի, մզստը մահն է, միջև դոնկը խաղը, դոնկը մի չի կարում ախպեր բանան է, նա էլը ֆրոզել ինչ տավը, պալտովես, Zontic's in transition, difficult for him. And the crowd չէ սրանք միրաժը կրվելու են, չէ, սպիրիտը, թույլ է ախպեր, նայ միդել ինչ են անում ախպեր, միդելը երբեք ախպեր ասենք, վինդոնտն սմոկ չեն տալի խոսքի, սաղ վեգալ են բան ախպեր, կոնն է մատ սմոկ տան, միդելը կոնկրետ իրանց էլ մինի, ստարտ սմոկ են տալի ախպեր, գրանատ են կցում կոն ու վսո ախպեր, հետո ասնում մի քանի դից վարկյան բան, մատ ֆլեշ են տալի, հելում են վսո ախպեր կայնավ, հետո հետ նետ են, բայց որ բեյտակ խաղում են ախպեր կրում են, երկու օք են խաղում ու որ ինֆոն գիլեն ախպեր, մատ կարիգան տալիս են գլխին, մեկն է շորտի տակ խաղում, հա բրատ, FaZe-ը ստլավ են խաղում, համայրա մեր պես խաղում են, էլի արամ, հա, Brokey has been flashed off the angle. It's hard to track multiple times. մեզից ճիշտ եմ շվատ են խաղում, չեն է կարել լավ խաղան, Single bullet from that deagle. Donk looking human in this one as well. Sure, he's found a couple of nice openings, but just kept to 6 kills so far. Magic դավ այմատ, կարած կիլ անես նայինք, մի քիչ է շունգ մանես, այսո տալու են վզիտ, նա ես առոպոզը դնում է, նայ, մինուս 2, հատ ինֆո տվեք ստադիոնից, ահա, ասմա FaZe կլան ու դեմը տա, բացվի արա, բացվի, օ, Magic, չաղարավ ոնց կարա կիլ անի, double pick արին, օվ կմպսրին, շատ լավն էր, հոյակապ, We've already seen Rob's clutching. Carrigan's had some very important rounds and Frozen. He just needs to get his necessary kills. FaZe are almost firing. Միդլը անիմաստ են հելնում էլ, երբ որ սմոկը չեն հելնում աղբայր, հենց որ սմոկը պրծավ, նոր հելնում են աղբայր։ Նայ, սմոկ չկա, մատ ստարտ սմոկ են տալի, վսյո, անցան բոքսի հետևը, ու լրվան։ Նատուրի չեմ հասկանում աղբերից, իմաստ է էլի։ They've sent Brokey there to start the early warning system. Ես ինչ կցես սմոկ ինչ որ կցես դիսպաուն, այսինքն ես հետ են գիտեմ։ FaZe-ը լավ թիմ է, FaZe-ը ստաբիլ թիմ է, ամեն տարի լավ է խաղում, պստը բախտ չի բերում։ Որ կլի։ Սմոկ եկավ, կոնի սմոկն էլ եկավ, թողել են որ բյա, օր, ֆրոզենից արդեն ինֆոն կա,
Գնանք բրոկինի չանելու։ Հա։ Բայց իրեք կողմից գալու էին էլի, ձև չկար պահել։ Դրան խփեր կարար քարին է խփեր ու շատ ուժեղ ռաունդերներ։ Գնանք դոնքին չանելու։ Եկելու են այս ռաունդը նայ։ Ով։ Կտն, հա։ Պարո չէ։ Հա, չեն մեջիկն եկավ հետևից։ Մեջիկն ու բախ, նոսկոպ չէ։ դրա։ Որը ոնց կտայի միացրել գլխին հետևից, հենց անցնելուց ճտտասներ։ Մատկատասներ չէ աղբեր, փոց ընգնիր։ Ճտտասներ, սենց մոտում տոսոս վարել էսեր։ Արես առաջի ռաունդն էր աղբեր մեկը։ Ահա որ ռոթետ եղան աղբեր։ Մտե բոմբը իզի դրել են։ Հետո ահա որ ռոթետ ելար աղբեր, FaZe կլանը, եկալը։ Այս էր աղբեր, այն է սմոքի մեջից երկու տանումը։ Մեկ, երկու։ Խփում առաջ, ոնց իշ տիպիկի դիպիքսերները։ Բայց բան են, որ հետո իջնում է մեկի վրա աղբեր։ Всё, խփեց ներքևը մի։ Ոնց իշ տիպիկի դիպիքսերները, որ սմոք կապ չունի, ինքը պարլասի տեղը անկիր գիտի։ Տուֆտեն։ Կիլեր անում։ Դեմքը լա։ Որոշ տուֆտեք են աղբեր ռուս էր չէ, դելա չէ ռուսա, թե ուկրանացի է։ Արա նույն քակն է, ինչ տարբերություն է։ Հələ բոքոն են նայել։ Հեսա խեմ բերես դե կսել աղբեր։ Մեսի պրտունի ֆուտբոլը կսկսել երևի։ Ինչ աղա։ Բարսա։ Բարսելոնա գրանան։ Դրել ես։ Ինչ։ Կապած աղբեր վերջի խաղն է։ Ինչ բայց։ 2000 էլի։ Բայց պաբեդա թե ինչ որ ուգլ մուգլ։ Պաբեդա։ Porque ele meio que são na gorda aqui segurando a dele aí. Map 2, best of 5, Intel Extreme Masters Katowice. We are live and direct from Katowice, Poland, looking to crown a champ here this Sunday. Second half of our second map. Team Spirit have 5 to work with as they move to the CT side. FaZe now take to the attack. Hayeren calling the shots. Crowd favourite, looking to equalise with a map win on their opponent's pick. They execute, here it comes. They've got the people here, Shiro, Donk. Sharp shooters, good flashes, Brokey's a dead man, and just like ничего себе, сейчас Донка.
Տեսար։ What makes that feel good is like not how clean the round was, but Molodets, the fact that you've called 3 players in A, and this is the execute that you Դոնք are 1 2 3 4 feel Chopper with confidence that they've called a perfect pistol. 4 դեր ուզում ոլներ։ In the last half, in the last round with 4 kills. Կեյլով 12 պատրոնով։ No plant, no Galils. You make it so much easier for yourself on the CT side if you could stop that bomb going down, that extra cash injection of $800. Means you don't have to prioritize rifles, you can get the util out, you can get these SMGs. Chopper is just rocking a pair of dual Berettas. They only have one M4 and that's in the hands of Donks. They're about to farm up some FaZe players. Մեկ անդրնա նայում, մեկը միդը։ Դոնքին տվել են միդլի չեկը։ FaZe են անում։ 4 հոգով լրվել են։ Հա, հենց էլա, բայց կմեռնի։ Շիրոն մեռնելու է, նայ։ Ամեն մեկը մի պատրոն կպնել ու մեռնում է։ Ահա։ Մեծ պալի տարեց, բայց Արա լավ, արա լրվեն էլի։ Ամեն մեկը մի պատրոն ընդամենը, կրակում են վնաց всё։ Շիրո։ Orada Carson varken bu team'e hit et han. Всё, լսեն։ Մահավաք ֆեկայում։ Օրեկան մի դել արա չի սպասում։ Շիրո -1 Դոնք օգնեց 2 -3 լավն էր։ Չէ, լավ է headshot կա տալի։ 3-ը headshot դոնքը։ Տերորում բացի վատ է խաղում։ Տերրել են այդ տեսար։ Հա։ Տեր տեսար ոնց էր բռնում։ Հա, ոնց է։ Կրկված։ Ինվալիդ շանտ ծնունդ։ But we find ourselves tied at 7-7, and with those SMGs in the mix, Shiro getting the upgrade into the AWP. Chopper will take the SMG. We'll start 3 towards A. Այլան դել եմ այդ ֆլեշ։ Արա մոլիկը չվարվավ ջոկից։ Կարիգան մի հատ ֆլեշ։ Օր ինչ լավ գրանատով իմ բայց լավն էր։ Rops and Frozen, the young guns, to play out these 3v3s, 2v2s, so they can do some of their best work, but you need to make an incision first. Lots of U2 expended for FaZe just to get this mid control. Molly's going to make things hot under the collar as they go for the window boost. Rob's up. It's a granata tolu naturi, listen ahi. Ara che joget ara. Oh, Rob's is love khagat ara. What? He got overlooked. That's a possibility. Worrying about ramp. This can pack a punch. Could deny it. Magix. Khagat ani. Ara laf. Che. Bas granatov karena naner. Che, hanes. Hasn't fired a shot yet, so they don't even know that it's equipped. FaZe also need to hold on to these rifles, so I don't know how far they would like to push the issue in the pursuit of removing Shiro's purchase. But that right there, timing and But how about mistress. Avoids disaster by mere moments, and he becomes the hero for FaZe to secure their kill. The molly below window, I think it makes them think they're ahead of that boost. But that was a fallacy. As here it is, the clear. Thank you very much. Huh? Spanner in the works. And Rain doing his own stunts. But yeah, you can see Zontic's asking the question. Behind the saved orb, so same buy. We go again. Same buy, will it be a different result? Առաջ timing նա կամից հելավ short կայնացա ուֆ լովներ առաջի կիլը կարևորը տվեց
found the solution immediately. Says we can't be giving up that mid space, and he just stood tall, almost out like a sore thumb. Finds the first, gets away, number advantage. Arrogant, having to move That's the a pieces jungle from at the the grave now. Jungle at the Only top gun, top gun at the bit. That is jungle like I'm jungle, I'm top gun. Երկաս շոր, թիմ ֆոֆուլ ունեն։ Որո ռեյնին էդիշ դաբլ պիկ արին հալա։ Have to know this is coming. So much pressure, but the nade is good. And now the wide swing from I see you love to love the talking in it. Plus hello, Brooklyn lava ham. Oro, is chunk pumada. Oro chunk up this about the karma. Ti love killer They had the ball still over there. Nashilla top car army ball shot lava ham. Where's Boch meydan istava? The meydan is sharp bas. Lava ham min sağın teragnaten khafet. Mepes çela mikştul ham. Ha. Mikic. Mikştul aslında maheri pes ham ha. To maheri pes ham ayma bas benim iki çavla vaskınım. Taking an aggressive stance in middle, they can't just give up that real estate for free. So a response as we trade rounds and Spirit back into winning ways on the CT side. So here it is. Skill shot կարևոր էր ախպերս առաջինը։ Brokey with a leap of faith. And Magic's with a whoa. Yeah, pound for pound, that MP9 it packs a punch. Oh, FaZe, they have bought in. It's gonna be a difficult round for them to fight with. Lots of util towards mid again to draw the attention, but once more, Spirit have plenty of bodies towards this A bomb site. Carrigan spotted out. Chopper. Ura donkին էլ ցույց Magic, հանեք ռադարեք։ Դոնկը -2, բայց 3-ն է կարար տաներ, ունդ է կողիցով ախպեր թոյք է գենան։ Այ է դրան շուպերներ։ Արա լավն է, շատ ուժեղ պաշտպան։ Դոնկը ամեն ինչ արեց, բայց հենց որ AliExpress-ում տեղերնի, ասեք ես Magic-ին գցենք։ Գցենք ծախենք հարագի մեջ։ And there was also pressure aggressive middle onto Rain, so at that point you think they're doing it all in mid control. They just had more pieces that I think FaZe are accounting for. Երկին էլ էր տանում տեսար։ But the opportunity for Spirit to extend this lead. Second time out. Neo, Mike. Տուֆտա, եդրա մար եմ անցում, կծենք հետա, AliExpress։ Արագի մեջը կարնեն։ Կողլ իստեմ կծենք հասում եմ։ Տնա արնեն իստո։ Չէ։ Վալբերիսով չտնան արնեն։ Հում բաց են տենան բոքոն եմ ընտախ։ Տեղին մազերը։ 5 smokes, so they can throw something standard towards middle, maybe make Spirit question exactly what the purchases are looking like on the other side. $28,000 investment versus 5. And a standard CT setup coming into play, so not playing in the site or CT as Spirit, you can see. Smoke tennas uzum tan. Նայ առաջի թայմինգ ախպեր սմոք չեն տալի Վինդոն։ Մեր խաղը չեն տեսել էլի։ Չէ, դա ստարտ սմոք ա մեկը տալի, մեկն էլ Վինդո կոն չի տալի։ Կոնը թողում են խաղը։ Իրաց խաղն էլ էր այս նույն ձև ախպեր, եթե ինչ։ Եվ որ լացում է, միդելը տենը տուղտա ձև էին խաղում։ Մի հատ ֆլեշ վիծո հեյլան ախպեր, հեսա սմոք անցել է։ Նա հեսա մտում է, Վինդոն էլ սմոք չկա բացա։ Ադը սրանք մենք ուրիշ ձև են խաղում ախպեր։ Սրանք այդ սմոքները շտարս են։ Ահա, вообще չլծվավ։ Օրը լեկավ մտավ այդ ռոպսը։ Նուժելի չլսավ ախպեր ձեներ էլի։
Չի լսվում ախպեր։ Չէ, դե առաջինը միշտ տվեց ախպեր, jump որ արեց։ Սմոկ էր բացվում է, բայց այդ վաղ։ Սմոկի ձենը ընցա Նա հետևից հավքեց։ Սոնիքսը, հլը Սոնիքսին նայ ախպեր։ Օր լավ։ A bomb plant would be welcome, but yeah, he's been punished for trying it. And there we have it, well handled. Zontix gets himself 3 necessary frags to extend their lead. Արա ոնց կճտսնեն չաղերեխ ու գլխին արանց զզվելի կենթանի է։ Զվան կարա, խնչել վրան սիկտիրել էր կոմպիտը մեջ ես նստել։ Really making a mark on the Mirage. 13, and this will put them up 2-0 in the best of 5. Just one map away with Overpass up next. Yeah, you heard Maniac on the desk. His prediction involving Spirit winning one of the first two. Well, how about both of them? They missed the... Oh, no, they didn't. Never mind. Look at this, though. That's brave from Ray. He's taking some space. Zontix spam. Curva c'è FaZe up e... That can change in an instant. Towards the window, smoke. vedete Curvi, lui come pe Curni. Rain investigates. Deploys deeper. Tu vezi boi երրորդ map-ից comeback. Չէ, չեմ ավատում։ Ես չեմ ավատում, ոնց են մի հատ Curvi։ Դոնքը դա -2 անում, նա է Ray-ի մոտ headshot սմոկի մեջից։ Արա սանասուն պոզիցիաներում ոնց է դի խաղում ախպեր։ Նե։ Մեկ, արելի headshot կպավ, ապա ոնց էլի headshot։ Motor spray օրո լոտ հողեց արա։ Super fա, Արա լավ, Zontix։ Օրո մեջիկնի։ Frozen օրայսի չորը։ Մեջիկնի լով չի լավ կիլ արեց։ Լավն էսի լավն է։ Ասել է որ հալֆա, դրա համար պիստոլետը վերեցին։ Սելա ոտինենի արեք ֆռացե չեկելա որ ռամփ չի։ Դա գալի ու։ Ատես բանը X-ray անջտես որ հանգրց ինֆո չտան։ Այ բլա։ Լավն է։ Հորսը վաղճիկ ոնց լինի։ Շատ վորրի է որ նայում ես գենդերը չես ժոգում, ապա շատ վորրի է։ Արնատորը դեր բռնացել ընկե մագնիկը։ Մագնիկի սանր բան չի բռնել երևի կյանքում լալվայով։ Չէ։ Փողերը որ բռնում են։ Really needed that one, and you can see he knows it. 22 կիլո էլի հասել տուստեն։ Տակտիկալ թայմը։ Արիշ նուբե կարա, ես դեր վրա 5 միլիարդ դոլար փող էի դրել։ Բարել է FaZe comeback կողել զայն ծիրել։ Ինչքան է որ ախպել։ Մի 6 կտեմ կարծիքով։ Հա? 6 Oy ախպեր ինչ 6 ավել։ 6 դա չարժի դնել։ Ինչքան է բայ։ Լավ վաղ դա էլի դնելու, հես ասեմ։ 7։ Տեսա։ 7 տալիս է, բայց էլի չարժի դնել։ Կարտան է, բայց էսի, չէ իսխոդն է տալի, երկրորդ կարտի։ Այս մապի, այսինքն որ հիմա FaZe comeback կանի։ Բասի ախպեր։ Չէ, իմ կարծիքով հաջորդ կարտի կրել է կամ Այս կարտի կրելը 7 հա տալի FaZe-ի կրելը։ Չէ, բանը Spirit-ը։ Հենց այ հիմա դնելու համար լավ ստավկա է հենց հիմա։ Չէ, բրած FaZe-ը հիմա չեմ հավատում։ Դե մի round որ կրի կարա կրի։ 2 round որ կրին, դե 2 է, երրորդը ավտոմատ կրում է։ Ինչ է այդ վաղտելնում, բայց դե որ տերորից է հա։ Causing issues as they scale in towards the side now. He has Տարավ 7 քարսոն էսի հավանաբար էլի բանն է կրել։ Spirit to rotate heavily over towards A. 50 seconds left. They have a good idea 50 seconds. Չէ, մի ռաունդը ավելի շատ գործակից կհանի ախպեր։ Օրո, հավանաբար տվեց ախպեր։ Տսնա կրե հավանաբար, որտեղ բան է։
Անտերի անուն ասա։ Որտե՞ղ։ Հելավ 7 քանը, հա։ Super, minus. Euro minus. Ահա, կերտա։ Բա ընդհանուր comeback-ը որ կկարի էլի, սաղ որ 3 մապն է վերջի կկրի, ինչքան է տալի։ Որ վերջի 3 մապը բանը FaZe-ը կկրի։ Ոչ կախվեր, որ ընդհանուր կկրի ախպեր։ Կա 3-րդ կարտեն, որ FaZe-ը կկրի, տալիս է 2-6։ Կավ կապա, ասեմ, պրնող է։ Ինչ մապա տենաս։ Սեսի Pubg-ին ախպեր, արա չէ։ That bomb's going down a whole lot earlier this time. FaZe, that's something, and that's more from Frozen. Warming into things. Frozen. Zontics clears. It's a big Zontics. Չէ, Rain-ը մնացած է։ Խփեն Rain-ին։ An opportunity to change that in a compulsory Ա, չէ, round. Brock-ին եք բալա։ Well, they are down 2-0. Նայել հետևն է նայում ախպեր։ Սկոպի ձեն ալս է երևի։ Օոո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 oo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 o
Ափսոս։ Ափսոս։ Լայքերը դնում ենք ախպեր, 7 լայք է մասել։ 7 լայք, մյատել ենք դնում 8 հասնենք ախպեր։ 1000 լայք ենք հասնելու ես, ախպեր ինձ թվում է հեսա FaZe-ն է կրելու ես 2 ռաունդը։ Իչը լավ 6-6 կոեֆիցիենտը։ Դոնքը մյուս եկուս անն այն, վաղ խարա, դիր, արա, աղցոս։ Մի լոպեց եկա։ Just as Rain was starting to look good, we can't have lost him for the series. He's a big game player. Կրումա, ունտեմեր, Double digits is what they must have last time in the group stage. Փորձել է։ Մերկսը։ Ոյ, Stay strong converts that. FaZe need to keep as many bodies alive as they can. You can see they're operating with Galils anyway. Արա ոնց կարա Ատլետիկոին կարի էլի ասենք։ Նա բարձան չքաշի արում։ Հա, կնայինք, չի քաշի։ Ստի պրծրմը նայինք։ Օզոնտիքս։ Դա ասպես կիլա տվել։ Նայ, ինֆոնտովին։ Lighter investment from Spirit. Now we get to see the full buy. Shiro's AWP not available. How does that change the complexion of the CT setup? They have been quite dynamic. Felt like they've always had more personnel than they've needed. And that's tripped FaZe up more often than not. Don't let his ears breathe. Headsets in ears. That's a change from the group stage. Doesn't seem too bothered by it. Get the big boys out once you get the crowd in play. He's still playing his game, is Donk. He's comfortable just walking up mid. This is an aggressive CT maneuver to start, and he's going to be calling mid clear. Այում սմոքներ ֆեյքի համար դոնք արա դարվա խարա ափսոս երկրորդին չէր սպասում։ Մեջիկը կարիգանին իզի կհանի հանեց։ A huge contribution, a crucial one from Magic, puts them in the lead.
Frozen. Oo, sirunlar orası, sirun kilaret. Chopper. Կողից արա, ոնց, երկու հատ բացի ֆոնի։ Հələ տուֆտի մեկ արա։ Comeback. Մեկ վիրեք, սոնտիքսը իրեքի դեմ։ Դոպա։ Not going to have a lot to operate with. Zontic's well aware of that, but still giving this one a look. Diffuse kit not there, and bottom spotted. It's the trio. Brokey, Frozen, and Robs. They are the ones. Շատ վատն է, Չուպերը շատ վատ խաղաց, ամենավատն խաղաց։ Չպետք է տենց աներ, պետք է իրեն 100%-անոց հանել ու ձախից դիքվեր, որտեղ երկուսի մասին ինֆոն գիտի, աչից էլ ինչ անի։ Let's take this one the distance. Frozen taking the necessary risks now, not playing with fear, with the back against the wall. Good luck, have fun. Final rounds. Oh, յորը սիրուն է, տեսար։ Որը շատ ուժեղ տվեց սկաուտով։ Այ համի ամենահետաքրքիրն է, վերջին ռաունդն է ու 4 հոգով են մնացել։ Ինֆոյի համար գնացին։ Տոպերա։ Չես ինֆոյի համար սրանք գնացին։ Հա։ Ռադմիցը հավքով են։ Բերաբավիկով է բլիժնի կայնելա։ Հնարավոր որ այս ռաունդը տանի։ Մի պատրոնը կհանի։ Կարիգանի։ Որը իդեքո քենդով չէ։ Ռեֆրակ կլինի հաստատ։ Բայց մի օգ կարա հանեն։ Հələ բոթին նայել է։ Ես էլ 100% կխփեի։ Բայց գիտեմ որ հալֆա։ Ոյ չուպեր, իրը սխալը ուղեց անհետ ռաունդի։ Ֆրոզենը լոյա, օրո չուպեր, մի խփեով, շատ ուժեղ էր։ Մեծ ծափերով, շատ լավն էր։ Ացած ռաունդ հարամ է չուպերը, բայց ռաունդ շատ ուժեղ խաղաց։ Մի խփով էլ երկու կիլ արեց։ Դրանք էլ երրորդ մապը ինչ անը։ Ես եկա։ Նայում եք տղեկ։ Հե։ Ուժեղ է, չէ՞ բայց։ Ուժեղ խաղ է։ Դոպի ենք սպասում, լավ չէ արդյոք։ Ինչ ստավկա էր արել։ Չէ։ Բայց տրակ նայում են, էլի ինչքան է։ Ապա մի 3 ռաունդ Բեսամձևի լակի վեկալեն էկոնոմիկան փչացրեցին Spirit-ին FaZe կլանը։ Բեսամձևի լակի ռաունդներ վեկալեցին, որ պաշտպանվում էին FaZe կլանը։ Կատալվան։ Իսկ այդ ռաունդը պիտի вообще չկրվեր Spirit-ը, պրոստը նա լակի նրանք վեկալեն 3 ռաունդ տվին։ Հետո մի հատ բանը Ozeino ռաունդն է տվին։ Մի րոպեից սկսում է։ Չէ։ Դե բրատ 10 րոպեից ախպեր։ Կտեվի դիչ։ Այս կցինք։ Ալո, ես եկա։
Արա Ամերիկվալ legend դիսպակը հիշում ես, չէ՞։ Ինչը։ Ավելի վատ legend դիսպակը հիշում ես, չէ՞, ինչ է։ Հա։ Դրանց ավելի վատ practice-ել ես։ Դրանց ավելի վատը չկա։ Հələ ղր գիտենա ինչա։ Ղրգել եք է։ Պետք է ասիր 3 ֆան է, 3 ֆանը ղրգեցի տեսա։ Հա, ասում դրանց ավելի վատ չկա։ Բայ դրանք գիտե։ Զանետի լամ ռաշ բաճի։ Ոչ մեկն խաղցնելու բան չի։ Have a taste of your medicine, bud. Of course. And it could be that simple. Or better yet, it could be that wonderful, which is exactly the one-on-one effect Clutch has been so far. Let's take a quick look at that. Արդեն այս թվիչը չի թողում աղբեր, ոսկի ֆուտբոլ ստրիմ անեց։ Չէ։ Թողը ստրիմ անե էլի։ Yes, wonderful. Not here Yeah, today, I've and that been much we know for sure. come But we up do know that and- the donk show continues. So we get the Mirage. What is the stature of both of these teams when we get the Mirage? I think what makes this map so scary for FaZe fans is the fact that Team Spirit was able to grind out a game in the grand final on this stage against FaZe Clan, right? Like, we know that they're really, really good for playing from ahead, being able to close out those games where they have an advantage, but this one, FaZe is starting to come back. The win was right there for Spirit. You can feel it slipping away. The last round, you're on your hat. You've watched them do this to other teams so many times. Now you're in that position, but you don't falter. Not only does the Shiro get the scout kill, that's not the main thing that happened in that round. The main thing that happened was the info play on push. The push on B, even if he didn't get that kill, I think that play in itself decides the round for Spirit sooner or later. Yeah, definitely. Chopper. Իսումա Spirit-ը կկրի, brат, 3 քարտեզից մի հատ չեք կրի ապա։ Կրի բան չկանի ապա։ Կրի, չէ, brат, հələ այս Mirage-ը բախտները չէր բերում ապա։ Դոնկը 6 կիլ էր ապա, միջև Պալավինան պրծավ ջոկում ես։ Բանը փոխվավ 20 քանի կիլ ար։ Right at the very end, too. Մոբիլը մաղբեր։ Լո overpass կա, ինչ շատ կանում And իսկ։ again, Հա, green buys մոկի come բրատ։ out, and the next thing you know, we Դնեմ reversed it բելի all the way to round 5. ստրիմը շարունակի։ Yeah, I think we were talking a lot about last Mirage. You pointed it out in the pre-game. Good start for FaZe. On Nuke, they win pistol, they lose the force buy. Here, they win it and convert. They lose the first gun round, and we go into the reset round, round 5. And it is the same story as I told you guys in pre-show. It's Chopper crafting solutions as we speak. Doing a little bit of action towards middle, trying to sell the idea that, hey guys, we're going to put our bet in the contact here. The shoulder peek from Donk is absolutely spectacular. But this is where I want to talk about Spirit and their mid-rounding. It is a very open situation, 4v4, low HP on Donk. And that info play from Shiro, that little jump, finds Frozen, just zones in onto him, gets the kill, and it's immediate call. The bomb is already back towards the B side. Carrying in a try to cheat his way rather out of B. He's being spotted here. That's a shoulder information being given, and Spirit will put on 2. This was a rough round to win. Once again, they found solutions in moments where FaZe had everything they needed under control. I think Frozen got a little curious in that round. He got punished, but you have to give it to Spirit. What a way to reverse the actual situation. I mean, that was just gut-wrenching for Frozen, because he sees the connector players were sort of go into the smoke, then he hears Shiro, and he's stuck between a rock and a Արա hard place, դենթուն trying եք, to արա just տեղից է get one ամենը kill, կարճին knowing he's in a խաղում։ tough spot, then Shiro with Խաղանք the էլ jump. ենք։ Info peak spots him, and he loses the fight. You know, Frozen with a couple of unfortunate rounds, couldn't really get himself going. There was that 1v1 to Shiro as well. Those are the types of rounds we're used to FaZe win, and Chad pointed it out in the cast. You know, Twists, for example, would step up in some of those games, but in the end, just not enough for FaZe. Well, even Frozen on catwalk right there, right? Like your crosser's full of so many different places, you're worried about so many different threats. I don't know how you approach it any differently until you get caught with your pants down. Yeah, but I don't know like what the game plan was for Spirit. I think it was really interesting on their CT side, because I don't know who was holding what. They were everywhere. Players were swapping sides, right? They got so many good reads on FaZe. You know, Magus, he's hiding in Sandwich, he's hiding in Ninja. Then a different round, he's on B, he gets the trade kill on Broken, then to Robs on Balcony. That's another reset round, right? Like, I think it was very hard for FaZe and for Carrigan to sort of get a read on who's where and what's the mid round looking like in this game. What's the round of 8 looking like, Yanko? When you roll back the years here, or rather I say the hour or so. Yeah, I think again,
Another round from the first half, as you can see, right, the buy for FaZe here, it's not ideal, and we have this early mid fight from Frozen. I absolutely love it. It's halfway through the round that they get this mid-aggressive, half-aggressive push from Frozen and Robs. They find the 2 kills, and this creates momentum for you. This gives you wind in your sail, because it's a full-on, perfect round where you've punished that mid-aggression that we were talking about. And another theme that we haven't really touched on, Dog was sort of muzzled in the first half. That in itself is a bit of a vision already. Sometimes we saw frustration on the side of Dog when he tried to get these push out of ramps, tried to get these push out of middle, being completely put down. And that's why if you're FaZe, life sucks right now. Because you had the win condition. You put Dog in his place in the first half. Spirit were anyway able to win 6 and as Nico pointed out, very hard to know where the gambles are going. Spirit always on the move. But at the end of that first half, you know, what were we feeling going into the second half of play there, Yanko? What did you see within the last round? FaZe did a good job of sort of recovering. They end up with a 7-5 half. I think that's great. We're talking about T sides from Spirit, but this round was rocky. Before this, misses a shot from Donk. He's holding from Kitchen, doesn't get the kill. Donk jumps out, already kills Carrigan. Now gets a kill on Brokey, and will get the third one. I think he even closes it down for last frag on Robs, and that's all it takes, right? Like, you're set up for that frag, you have him in your sights, you miss, and he destroys you. Definitely. Destruction. Made all the difference in the end in a 13-11 game. Yeah, it really did. All the way down to the wire. And speaking of which, Shiro, also another one that we've got on the line. This is exactly what you're hoping to see from Shiro if you're a Spirit fan and if you're excited about him joining this team. The spotlight is mainly going to be on Dom. But there are moments where he has to have a solid wrist and stabilize and look down situations. 2 very key clutches from Shiro. This is the round we saw against Spirit, and at the very end as well, he keeps his cool with the pistol when he pushes. That's exactly what you need from him. You need him to take you out of bad situations, because this map was on a knife's edge the whole way through. If it wasn't for Shiro, I don't even care about that scout shot, just the stabilization he brought to the team. That's what he brings. And I think we saw even Nurse from him on the first map. A couple of those clutches that FaZe was able to win. We were, you know, scratching our heads like, how the hell is Shiro's doing this round? You know, that's a new situation. Të 10 Europë për ti pasen kafe. Asmet Rezin Boy Khan içe. Shot zero ne. Because yes, we do have overpass in front of us. It is a FaZe pick. It is a Spirit CT start. But first, Geyler. Союзник убит. Враг убит. ESL.GG/THL MVP. Look, I'm going to break it down real simply for all of you Twitch viewers out there in chat. Use your Twitch channel points to go ahead and vote for the player that you want to be the MVP of this year's Grand Final. Now, we will catch up with this player at the conclusion of the Grand Final itself. And hell, I think we can get him up here on the desk. It's our treat, really. But again, only counts if you get in there and get your votes in the Twitch chat. Now, gentlemen, that does it for Mirage. We're putting away Nuke. Let's talk about Overpass here and what to expect for FaZe in the terms of a rebound, if possible. I really think it's still doable for FaZe, right? I mean, it was gut-wrenching how they lost on Mirage, but Overpass is a key map in this whole best-of-5 final. You know, that's where Spirit looked the weakest of the map that they played. We know that Carrigan, Neo, they're capable of coming up with a good game plan, and I feel like if they can win Overpass, that changes the tide, sort of. Then the momentum maybe starts switching a little bit to the side of FaZe. But you know, as you're saying this, I'm looking over there, you got this smug looking Swiss guy, and he's just like, nah, bud, nah, the donkulation continues. I think it's Denzel Washington. That's what we're looking at right here. Listen, for a few reasons. First of all, if you are refusing the idea of Spirit winning, you are on your last leg right now. Your last leg is the fear of winning.
That's the one argument that you have for you. It's not about surviving pressure. It's not about winning janky rounds. It's not about having a momentum against you because it costs all of that. They've ticked all of these boxes up until now. So you only have one argument to hide behind is, now they have to win. Now you're talking about overpass. It's a map where adjustments have been made for FaZe in order to accommodate cruisers. Rain plays on the B side. Deliver an incredible A rifle performance, which we haven't exactly seen on the grand finals so far. He's been timid at best. And on the other hand, you maybe have our friends Stop kapalınca oraya olsun. Bak gezdik kılıp. Cyborg spotımız spotı. I think that might be enough for FaZe to at least win one map and give themselves a chance. Or do they continue to get Bak. We're going to do that map. We're going to go to a break. We're going to try to figure out some things on our end. We're still trying to crunch the numbers and see how İşte zahmetlerini takma, zahmetlerini yarına this is the until kahve. extreme matches. It is a damn grand final. And you better believe Spirit are just one map away from grabbing it. We'll be right back. Союзник убит. Враг убит. Отступаем. Болтеринная. Шутфанс карки данные. Враг убит. Нестабильная сеть. Серия прервана. Двойное убийство. Обе как марионетки. Полностью под моим контролем. Серия убийств. Враг убит. Враг убит. What was that? Never miss a play again. Враг. Ваша команда уничтожила With башню. Face It Watch, you're in control. Switch between player POVs live and see the game through the eyes of any pro. Never miss a moment with replay. Relive each highlight on demand from all angles. Watch it, control it, Easy. face it. Ya iyice Krop'u ben hiç ona muhbir. MVP. Easy. Yarısın çok topu дамагем тарелях вперед. Плоские. Нам покорится каждый. Надо тут чернее. Все персонажи чуть. Вот все. At IEM Katowice in the Spodek, a new potential trophy hoister steps forth. The beginning of the year, it's the first tournament with my team, playing I think really good, but we are not in our best shape right now. He's pretty joyful person to be with. It's funny, and he's the person who can bring great vibes. If I have some negative vibes or something like this, I will like scream on enemies, so I won't keep it inside me. Nasta Marchka. So, cautious. I was 4 years old. It was 1.6. You don't need to get some pressure from this crowd. You have to play just your game.
Might be like only in the beginning of the game because it's like new experience. New feelings, because, you have never played with people who scream Կարաս loudly. միկրոֆոնը փագես ախպերական։ Ես։ Ստրիմի, հա։ Արես ինչ արի ախպեր։ Նորնա տոշնյա։ Մի րոպե։ Եկա հələ չի սկսե բրա։ Ողջույն, մենք վերադարձանք առաջին ռաունդը արդեն սկսվել է։ Полный экран արա էլի բրատ։ Ոմ բանո։ Ռենի կորցրել են արդեն։ MC and Rushley. Շուն ես մապը խաղալու ես կարծում։ Դե overpass-ը նչի որ լավ է խաղում բրատ բանը սպիրիտը։ Բայց որ երկու կարտա կրի FaZe-ը, զրելիշնի 5-րդ կարտա կրնի ապա։ Ես նատուրիթը մի 15,000 չմխեմ բան FaZe Clan, եթե երկու կարտա կրես FaZe Clan-ը։ Նա կուրաժե երրորդն է վեկալի։ Հա, նրանք կլոմկում են բրատ, մի 2-3 ռաունդ FaZe-ը լավ ռաունդ վեկալի, ախպեր նրանք չտիրք։ Գումա որ վեկալի նենց սկսեների բեսենց գուշավոր խաղալը, նյուկի City-ի օրը կնգնեն կտան ռաունդները։ FaZe should be in. Oh, he's missed his chance there, Shiro. Yeah, punished. Down low. Still though, Donk, a perpetual. Orası caymuni arası yazıcı. Frozen is now broke his turn to fall. And it's clean. It's as easy as that. So they should be in. As quick as you like. Opening kill goes against Rain. They get the space they're looking for. They execute, but well, executing was spirit destruction. No Yotov plans hig again. բրծավ 6 կիլեր ապե։ Yotov-իկ սպիրիտը կրվում էր ախպեր, խաղը բրծավ 24 կիլեր։ And this one is definitely losing its appeal with spirit raw. And the Dong Show, if this is the proving ground, if there were any more questions, what else does he have to do? Arar, все, դիլտա, force արես, արա, They have որս force ball without the second Wait round planned. It's going to be նորմալ է, City-դեն force-ը նենց է աշխատում է։ Չէ, նա հեսա հելմա չուպերի դեմ, մեջիկի կողից հանում, օրը լավ միատ ընդամենա մինուտ, չէ, լավ չել է։ Բայց ինքոն տվեց, էլի։ Հա։ Carrigan working for a little bit of space right now. You can see him on the X-ray now. Ineyes has taken a lot of room towards bathroom. He's calling the team back, and with that util that we've highlighted, hesա կայելի զոնտիքս ինքուտի իմանա, չկա։ Սա հելեք վերև ասում, հելեք վերև, թափով հելնում է, այն։ 5-ը հելա, 3-ը մնաց հելնում է։ Ըստե այն ֆեյքելու է թամ Չէ, պրյամա ուտավ շիրո մեկ, արա լավ, ինչ ուժեղ ֆլեշ է։ Զոնտիքս, -2։ Rain headshot, շատ լավն է, օրից ինչ արեց։
Ուրա համարյա։ Շատ լավն էր, բայց ափսոս վերջին չկարողացավ տանել։ Արես մորքուրին չեն նստեցրե կոմբի դեմ, արա։ Hey, good for him to break that spell though, Ոսը right? մորքուր չնի են բան։ Թևերը կախված։ That's going to stick in anybody's head. Second half of Mirage unable to get anything done whatsoever. Just one round away from taking it to overtime, and Shiro shattered those dreams with a scout shot heard around the Spodek. Zontix, the unsung hero, doesn't care if anybody's speaking his name or just there. Two very important kills on the rotation in and FaZe. Want to stay aggressive. Investment yet again. AKs, pistols invested around, knowing it came down to a one-on-one situation. They can keep that pressure on the CT side economy. But how long can you keep this up before you say enough is enough? You will need to find this breakthrough, or it will be breaking point. Yeah, wow, you live by the sword, you die by it. I think they lose this, then they do take a save. Well, that's assuming they don't get the point. Դիլտի տակ են ապել։ So there will be more help towards A. Hadden joke me wanted the pop chika drama. Now Don. Bas palter. The upper side of things. Դե դոնք jump off. Օ, շատ լավն է։ Մեկ երկու։ Շիրոյին կարդում են, բայց գրացա, կլարես գրացա, բրատ։ Ֆրոզենի վրա սաղա, բայց։ Երկու խփե է, բրատ, double from the FAMAS, thriving in the chaos. And this investment from FaZe. They were gunning for a round, now they're gunning for something. With 30 seconds left, survival from Frozen might be integral. What can you do? Now backing off for the save, this is a miserable start to the half. Absolutely miserable. No plans in the first 3 rounds of play. Sure, the second was close. It came down to a one-on-one. And this has almost been the story. Oh, Frozen, are you really going to give this a go? You can't brave that. Extinguish is there. He's through dead. So just wanting to make sure he gets that bonus. And AK will be picked up for his troubles. Zontix will like that. But think about the type of rounds the FaZe have won throughout this game. Labored back and forth trades. Spirit have clearly been the better team, and that shows. They've been the better team all event. This is the coming out party for Donk and Co. Spirit, we've had different moments of excitement for them over the years, different iterations of rosters. Now they've dipped down to the academy, and they found an absolute gem. Unprecedented scenes is again FaZe. They will invest not fully. They need a couple of kills. You need a plan. You need something. Սաղ չեմպիոնատ 10 խաղացրեց 11-ը սաղ պլյուս կդ է վապե 1.5 կդ է 2 կդ է Արել եմ աչքին Ախպեր ես տարեկում գիտես ոնց է խաղում ասում եմ սիմպլից լավ է խաղում ուղղակի չեմ մասնակցում տուրնիրին նախ ուղղակի կրվանք This is not just a solo performance. A cohesive unit, our team Spirit. Այդ մաջիկը դիշ վատնա, բայց ախպեր Պրե շատ վատ բայց, մեկին տարա, բայց շատ քիչ է Նա, կարիգան դմյատ էր, պիկում է մերնում է Ռեին, դոնք, մինուս 2 Շիրոն պագեց Պես շանց պագում են Պես ով ախպեր Նավապետովը Մարիա եկել Finally we'll see the full guns come out, but it always feels like Team Spirit are one step ahead. They take that space, the flash comes in, Magic setting the tone with the initial exchange, the util stalling them out even further. They regroup, they find a gap or what they think, it's a trap. In the den of the dragon, no AWP available for Shiro, we can't say the same. Including Cloud9, well I think he likes to smell a team spirit. Yeah. It's the end of Rob's this round. Zontix wins him out on the smoke spams. Հայ շտիլ կցող բանա ապեր լուրջ եմ ասում Սմոքի մեջով ախպեր կրակում են մերնում ես Մոնստր ախպեր And he is playing like somebody who is unfazed. Sure he hasn't had the hugest of performances we can turn towards. Ռոպոզը գժվել էր ախպեր Shiro, his right-hand man. But Zontix has had some important rounds with multi-kills.
That lurk smoke does nothing. There's 2 players ahead of it. They've got Chopper to worry about long. Still 2 players towards B. And FaZe. This isn't the type of map you can set the tone in the same way as an Ancient or an Anubis. This is your choice. T-side overpass already starting to become a waking nightmare for FaZe Clan. Flashes are good. Oh, înghireuce hăpeți. Oalina, mi hăpăia Frozen. Oh, Kralatina da shot zede. Որ թիմեթին չխփեր կարողա տանեն այս ռաունդը։ Another close one from FaZe. These narrow rounds, but spirit prevailed time after time out needed. They're in a pretty large hole right now, but this is T-side overpass. So if we're going to set some real barriers, 3 feels like a minimum for FaZe. And that's touch and go. That's going to be difficult, especially if the pistol round in the second half goes against them. But so far, this is hollow. Defeat. Currently is the look in the eyes that I'm seeing of Carrigan. They're going to need to dig really deep to be able to pull this one off. And this was the final boss. This is the big stage team. This is the team that's meant to flourish under the lights. Well, right now, they're shying away from the moment, and team spirit running towards that magic number of 13. FaZe again can have something that is a threat, but that's by virtue of losing. Bittersweet. And this is where you'd hope that one of their individuals could pull off some crazy play. You got 1 kill for Robs, 1 for Carrigan, 1 for Brokey. Այս էլ է բայց լավ տակտիկա, գիտես մոլի որը դե տալի, վсё, վառած չէ թմախ։ Հայկոպասների գցում։ Չէ, մենք որ գցում ենք հենց դեմն անգրում չենք գցում։ Questioned at every turn. The goalpost kept moving. And he kept performing. And he hasn't stopped, of course. He's the first one to say this is a team game. And the way that he functions in the team is a thing of beauty. Right now, the sharpest tool in Spirit Shed and the sharpest tool in all of Counter-Strike. Just at 17 years of age, we've never seen anything like him before. Oh, the shadow betrays Carrigan. Giden AWP-ը չեն գալու մարդ, դա սպրեյն է, օրս սարը սպրեյն է, ոնց կարաս ես լինի, կալաշով դա օրես ես ինչոնում որա, ծբուխեց դու տեսրես զաժիման է, տարբեր տեղներ բան արեց, սպրեյ արեց, բրատ չոտքի խպեց, Բոնիկը պապ պատրոնները գնաց, նա յախպեր, օրս սարը տարբեր տեղերով վազեցին This is unprecedented, eclipsing all. Դու շարժվում ես, ջոկմես ընթացքում է շարժվում ես զաժիմանը մանասունը։ Զարված ստաս ոնց, ախպեր։ Guys, երկուսի պարզանքն է ախպեր։ Every round this kid plays. Hey Alex, Spirit started this tournament with a 13-0. No. There's no way. This կարա է ասես ախպեր սիմպոլի շուտ նստավ, բրատ։ Suffer the beating. Ջահել ախպեր, եկել ախպեր ախպեր։ Ախպեր դեմոնասին ոնց նստավ, մոնասինը 10 թա համին, 16-ում լավ էր, 10-ում էլ չէ։ Բայց մոնասին իրապես չի խաղաց է հայ։ Did his absolute darndest on map number 1. Ապա ինքը տղեն կարելի ասես սոլո բերես ֆինանս բիրին ասրեց։ Հայ, ջոկում ես, ու հեսա երկու կարտանը իլի իրա հաշվում Mirage, they gave it a go, a red hot crack, Rain. Keeping Donk under his thumb in that first half. Ջոկմես խաղացողները չեն մեռնում, բրատ։ Թիմը փող ունի, ջոկմես էկոնոմիկա, մեկանոմիկա տեղում է։ Անում է սաղի տեղը։ Չէ, սիապեր, բանից մոնեսից ուժեր ախպեր։ Մոնեսն ավապերա։ Սա դառնալա տոպ 1 է, չէ, երևի էս բինա։ Ախպեր, ու պլյուս ինքը առաջինն է հելնում, ջոկմես ագրեսիվ է խաղում, բրատ, առաջի պիկ անում ինքը։ Համ տերորով, համ մեթերով, բրատ։ Այդ մենք են խաղում, գիտենք որ դի դժվար է, պաստենը առաջինը պիկանես, 10-20 դուելից ախպեր 18 հատ դու կրես, 17 հատ, էդի դիպեց է, բրատ։ Ստատիստիկա է։ Ասավ մապերում ինքը նա առաջի տեղը։ Ասենք 50-50 լինի, ասես հա լավ, բախտի բան է։ Անը գազելու կրվեն ախպեր սաղ, 3 կարտան է։ Արդեն աննար այն կասկով ախպեր։ Սենց որ խաղաչի չէ, բրոտ, սենց որ ինքը խաղաչ է։ Set up established. Frozen has to hit his first shot. And it's Robs doubles up.
After finding the opening, he's found the closing spray as well. Shiro now holding on to his AWP. Will take out the hunt of Frozen. Brokey retreats to maintain his. And Shiro calculated in his. Oh, AWP gone missing. He's lost it. Avapın kortire jogi. Hey, pogneyin brat. Damar kalash vekalets. Spasi dehelle drop krenle. That's the first round for FaZe. Dehelle Not as laboured, but you could definitely no, get props for that. Was just talking about his heroics on Nuke. They get the first on the board. Brokey's AWP in the mix. Haşu weights of More than make. enough money to issue another buy on the Spirit side of the server, but already starting to rifle through that cash. Donkey. I mean, that's the first step. Elimine koptanıma. Ha. Many more required to believe that FaZe Clan are Normal here to değil fight sadece. tooth and Geçen nail minut through short the series. Well, as you can see, Alex, they used the caster curse to get them around on the board. You start talking about that 13-0 around immediately posted as FaZe. Ha öyle Vontorusma mer markardaki In a row, tasni they could break yapmış. Spirit. Get that magic number of 3, that bare minimum. On this T side is Donk for his aggression into the mix. Էլեկտրոնիկն եկե Ապես simple-ը sense ագրեսիվների դեմ լավ է խաղում։ Հետաքրքիր պոզիցիայից փալիս է աշկին։ Simple-ն ու էլեկտրոնիկը կարա միտմում իրանք կանգնստեն, ապե ոչ մի չի կարանի։ Ապես simple-ը sense վաղտեր էցում ինչ-որ սմոք կա փուշում, բան է անում ջոկեր, ինչ-որ ուրիշ տարբերակ է փնտրում։ Դրանք հələ Donk ինչ անեմ ախպեր։ Կարաս մի հատ Simple-ը լավ է նա մհեր, որ ինքը չի համակերպում, որ տես մեկը տենց խաղա ինքը նուբ լինի։ Սաղետ են ասում, ասում մենակ Simple-ը կարա աստանավիտանի բանում։ Են օրը ստրիմել իրանում Simple-ը գրել էի, խնդում էր։ Բայց ասես որ լավ խաղացավ, շատ ուժեղ բան։ Chopper on the jump, mouth moving, Carrigan on the creep. Do they have a good read of this? Pieces in the right place, 3 smoke monster. Oh, and Shiro catches Frozen 6 going. Strike. Solid hold so far from the CTs as Magix and Donk. Մեկը խփում են ու սպրեյը փախնում է, ջոմ, մեր պես են խաղում, նուբ են, տորը։ The first and only victim of Robs. Դարի 20 seconds for the AWP to make magic happen. He's feeling helpless now, and Shiro sends him to the Shadow Realm, a 7th for Spirit. Այս Մորքուրինովան բերեն է ստացրել։ Որանա տուրիսի ալդում Ոնց կար ինքը կայս էլի խաղալ։ Որ ասենք 10 տարի Everybody else was getting picked apart. He pushes in. Magix was caught back turn. Still gets the kill. Donk at range onto Rain, who is going to be that pivot point. Brokey taking shots at nothing. And then Shiro will take him for free. So they win a round. Alex անգլերը մեկնաբանի ոնց հանդիպեմ այդ հաղթեր։ The defense just seems too strong, too much. For FaZe Clan Zeni Pubg չես կարող։ to find another Բայց նույնիսկ round. իրենց կրակելու ձեները չասել, ասենք սմոք աբանն է շագա։ Looking too great for a second here. Ռուսականն էլ էլի խոսում են։ Well, look, they could be in the second half 11-1 down, and then pull us all the way back. But GTA very խաղացող։ unlikely set of circumstances to unfold. Missed it. But all the same, the progression is taken. Map control. You can see FaZe. They're the ones who are frazzled. They're the ones who are coming apart of the seams. Ասենք լուրջ այդ կողքով կաստեն խի մի հատ ֆլեշ պիկ չէ, արա խի են սենս վատ խաղում այսօր ընկեր, ֆինալում ջոգը դες միշտ վատ են խաղում մհեր, ֆինալում միշտ լարված են, վատ են խաղում։ Ապա բայց նաբրոտ սպիրիտը լարված ֆինալ, առաջարկապ Կատովիցը է խաղում, ապա ֆինալ, երբեք կյանքում պոլոֆինալը չի ասում։ Տարեկանի լարվածս որն է մհեր, նե ուղեղ ունի որ լարվի։ Ռոբոտի պես խաղում է բազովի հիշում։ Ոյոյո։ Որը ինչ անում ապե։ Խագին է։ 15-ով 4-ը։ The truth, 15 and 4. Yeah, I think that sign is very apt. Is there anybody stronger?
I really didn't think we'd get the dog show, right? Like, I know seeing is believing, and there's been no reason not to believe. But the fact that he has been so absurdly consistent, and I'm just not meaning consistent of, yeah, you know he's doing his job. He is playing Counter-Strike that is out of this world. We've never seen anything quite like it. The desk is flabbergasted. The internet can't stop talking about him. Harry now believes in God. Yeah, it's a revelation. It is a revelation. And you've seen the photos. Donk winning his LAN event at 12 years old, surrounded by his elders. And now a few years on, he finds himself in the grand finals of the Intel Extreme Masters. Of the experience will be telling for might be close, but we return to the type of rounds that FaZe have been able to win. It's difficult, it's labored. This isn't easy. It may just get worse starting. Magikse, en kan kerav darraf kovi ha. 3-1-1. Hajat. Abret. Բայց ուր է դինի, հալես մազմուզան ինչ-որ ներկեմ It's getting awfully quiet. Բայց լրիվ տատի տան ալածիկ ուտող արալ դեմքը. Fan favorites FaZe. Ես էլա պուջուր երեխա. One round to boast on this team side. 10 տարեկան ոսկե մեդալով ապրծել դպրոց։ Նորո, 20 տարեկան անգեր է տատին։ Anubis and overpass. Well, FaZe are the ones who chose to take it here. Դրա ծնողը արա, ես դրա 10 տիրակողը արա։ They had control. Գոկումս եք բեսամձևի քֆուր չի է, մենակ քֆուր է տալու, 5 բառից 4-ը քֆուր է, դրա։ Այդ մեջսկի։ Ասենք ջոկումս ոսկե մեդալով ապրել դպրոցն է։ Going to Mirage now, it's 13 on the trot for Team Spirit. Ապա շան դակոտ է, This is looking worse. Ինչ-որ $22,000 տուրնիր է կրել առաջի տեղով։ Bomb on the back of Broken, maneuvering towards the second letter of the alphabet. Still utility to spare. The timing of that one impeccable. Դոնքից ախպեր պետք է պրստի դոնքի դեմ միշտեր խան է բրատ։ Ստանդարտ չպետք է խաղան, պետք է ագրեսիվ խաղալ։ Հիմա զոնտիքսը սխալ է։ Բայց թայմինգը տեսար։ Արալա։ Դոնք եկավ, երկու օքու, խփեց, ոնց։ Դրան ոնց տրանսֆեր անեք մեր թիմը, պետք։ One round out of 10 played, the bomb has gone down. One round. Մեր թիմում ավելի լավ խաղա, նոբելիդան են խաղալու բեշտին։ Overpass is closed for business, and the trophy is oh so close. Chopper, a journeyman, someone who has been through the ringer of Counter-Strike and then some. Your occasional upset here, your deeper run there. Oh, you run up banana with Mac 10s, that's cute. Yeah. Oh, your spirit team hyped out of player break, great. Full flat. Now, you've got FaZe Clan on the ropes. You've got Shiro by your side, an individual who was on one of the most hyped rosters in recent history. Cloud9 came together. Players from Na'Vi and Cloud9 combined for what we thought was going to actually be the juggernaut. Well, Shiro, he didn't like how that team felt. Pulled the ripcord on that one. And now he finds himself on Team Spirit. Poor Art Frost had to be sacrificed, but if this is what we're going to get... It's cool. What have you got for us, FaZe? You've tried everything. Every trick in the book. Is pace the answer? Is pace the remedy? Zontix, 20 bullets down. Not a frag to be found. Into the side with the Tech 9-1. Big one back from Frozen. Chopper, Գալա շուտ պետք է այսենց խաղային։ Դոնք եկավ -2 էլի սմոքի մեջից, երկու սմոքի մեջից դու պատկերացնում ես, բրո։ Սմոքի մեջից երկու։ Всё, լավ, -4 է, ձև չկա երկու խաղ, չեմ հավատում։ Եզի խաղա է։ Արա ասում է ես ինչ անեմ սրա ձեռը։ This 17-year-old wunderkind is the truth. Wunderkind, ասում։
It's actually impossible to put it into words, isn't Արա it? իտո վարը դիեզ։ Ապա չի կարա բախտը բերի մի ժպտատելա, պալի արա պիզդեց է բրատ ուղղակի, ալանդա ձևի այմունի, չի տրմոցում լինի մերետ։ լակոտը չի տովա։ Մազրի մեջ չի թե չէ։ Դինզաներով է, մապակի։ Final round of this half. And 2 is the most they can achieve. Բայիմը բրատ։ Չեն հասնում է խփեն բրատ, չեն հասնում գրակի։ Իրաքին են ասա։ Արա դե սմոկի մեջից բայց հավ քեցելի ասենք։ Ասում է հելմենք դեմը չենք ուղղակի վատենდა որ չենք հասնում բանանիկ խփենք։ Ես թողա մենք կարանք իրան խփենք մենակ։ Հա։ Որ ռաշենք բան անենք ախպեր, չեր ջոգել ասենք ինչ են անում։ Քանի կդե 4 կդե հա տղեկ։ I don't think that can be the question. Simple ջայլ վախտերն է լրիվ։ Team spirit, this roster, these players, these Աբա individuals, սիպլը է they are կակի functioning at the highest of չէ։ levels. AWP-ով էր դե սիպլը շատ լա լիքը կիլեր ան 30։ Բրատնա հիմա կայս երկուսը նոր է, հեսա որ մի ճոպատնի անան լիքը կշատանան է։ Ահա մինուս ինչ հեշտ է հանում The way ախպեր։ that Carrigan's approaching these rounds on the T side is desperate. His players aren't Շիֆտով է there. հելնում He's ջոգում trying to ես։ make plays every single time. Trying to be the hero. This time Միջև այդ շումի տեր անում, հետո շիֆտը պայեց, իմաստը Magic just որն է։ needs to stay alive, the rotation's coming. We know how they tend to feel. Frozen and Rob spotted out. Shiro already rotates through. Heaven now occupied as well. Chip damage from the nades. Robs will find a little Robs bit of a jump donk. from Chopper. It's Frozen that finishes. Դոնք մինուս Իրիկ, արա չէ բանը խփես։ Խփես բայց ինքը կապավ։ Ջոգեր ինքը կապավ բրատ, խփում է։ Էլի պրիսելը փոխեց ախպեր։ Բրատ 10 խփը մնաց խփեց բան։ Դա վարես ինչ անում արա, փակվավ հա տայմը։ Կամ 24 կիլո ապա։ Լելը ստես պրեն այ արա։ Այս շիրոն ստուց է լավ խաղում ախպեր։ Արա նուբ են ընգերենի է տախ։ Ապե 168 արա 22-ը 5-ի վրա 168 AD էր ախպեր։ Պատկերացնեք մեկ փագին արա։ Հա 22 կիլ 168 AD։ Կախելա նայլը։ Ապե MVP-ները երևի միննատ MVP մենակ իքթա էլի վեկալ ախպեր։ Անհնար Էսը մերով։ Ռեյնն էլ էր լավ խաղցող վաղտին մաուզում էր խաղում։ Արա դե բախները մեկը բերել անգեր։ Բերելա որ մեր դեմ չննգե։ Որ չգիտեմ մեր դեմ մասը։ Բռնի քաշեկցե։ Տանենք անուբիս ախպեր վրազը մեջ կրենք նոր իմանային։ Այդ ինչ քանի էլոյա որ։ Դոնկա ինչ ախպեր տուֆտ է։ Խաղում է ֆեյսը։ Չի խաղում։ Դեպ չի ախպեր։ Բայց չէ, ֆեյսի առաջի տերն է դոնկը։ Այս KS2-ում առաջի տերն է ֆեյսը։ Հա։ Վես։ Նա հեսա KS2 առաջ տերը 4777 էլո։ Հələ կդե նայի բրատ։ 22 AWG 1.7 կդե։ Որոլով 1.7-ը շատ ախպեր։ Հետո սում են կրվել, ասենք սում են կրվել, թե ամ շուշիկին կրվել են ախպեր։ Հա շուշիկ ուժեղ է խաղում ախպեր։ Բայց իհաճակ չէ։ Շուշիկը իրա թմից է։ Շուշիկ չի ամե, շուշանն է ախպեր։ Այ ախպեր։ Ստրիմերը չի։ Ասում են կրվել ախպեր։ Էսի դոնքին շատ քիլ արա։ Հեսա վա։ Sit R։ Նու բայ ինչ։ Օ, սրա կդնել է ու չի։ Աշխարհում 300-րդն է էսել։ Ինսանի։ Էսի 88-րդն է, չէ՞ դիկտիմ է դեմը։ Դե բայց այս դոնկին են overdrive-ն է գտե ապե։ Սենց ֆեյսի դու բար գտելա, հետո ծանոթացելա։ Overdrive-ով է։ Մի հատ բան կա որ simple-ը հետը հակել էր։
Պրտումերսի դաումաուներ ասում էտ overdrive-ին։ Բայց Բան արի Ոչ ախպեր։ քանա կրում։ Հետը խաղացել է բան արի, ասել է ուզում ես լավ թիմ ընկնես բան, ես քեզի կօգնեմ։ Սավ ախպեր Դու լավ խաղով անա։ խաղացող ես, այնա ասել է հա։ Ոտեց ախպեր բերել է սպիրիտ, մալաջոշկա ու հետո բան։ Տեսել է որ տալանտ կգի պես ինձ։ Սկսավ ախպեր։ Բոլորով նայում եւ հետևում ենք։ Այս անիմը նայող երեսիք ուժեր են խաղում կոնտր ժողել եք։ Reaksiyaları uçak da. Հավեշն է անիմեի նկարով թուլ եք պետվել են ծեցում ակտել։ Այ ախպեր մենք ենք ամենալավը խաղում, ոչ մեզանից լավ չխաղում։ Հայաստանում անիմը բան նայում են։ Նայեն էս նոտ Ընտաղեք էլի որ։ նայում են, լավ մենք չկանում ախպեր։ Ես դիքը մարդ նայում Զիկաստը զարմացավ այդ անիմեն նայում։ Ապես տել են նայում, ընգեր ես ասում եմ դիքը մարդ գիտեմ որ նայում, ասա դեմքից որ նայես, բավժի չես ասի։ Ես իմ ախպերս տնցր չջոգեցի իմ մաստը վավշե ջիմս կարել նայել։ Նայել բան չի որ նայել։ Ախպեր դե իմ համար էտ իշ որ ձեսկի մուլտիկ է էլի։ Մուլտիկներուս նորմալ մուլտիկ պիտի մարդ նայի ախպեր։ Դեցկին դեպի մոսկա բան կապնան։ Ես անիմը գիտես որն եմ նայ ախպեր որ լավն այ դուրս եկել է պստիկ վաղտ էլի արեն որ մատ չէ Նարուտո արեն մատ մուլտիկ կարեն որ մերնուհերը խոզ են դառնում ախպեր են սև քաքը Հեմեկով որ ցույց տալու արա ախպեր բացեցել եմ քթա այսի ախպեր Որն է Ես երեխեն ընգեր ես մուկ ընգեր ես հոգ Են որ արստրանից է վախում է ախպեր պստիկ վաղտ շատ ջոգիր Ես մորքուրից է որի վախում Էսի լավ մուզիկ է Մենակով երկոք կրեց Էսի մյատիկ էլ կար ախպեր հիշում եմ Մեկ ամենացը Այսի ախպեր ես էլ է լավ մուզիկ Ես գիտեմ Ես էլ էլ նույն ալիքով ցույց են տալի ախպեր Ախպեր դի հա ոնց որ հմեկով ցույց են տվեն առաջին Ես նրանք լավ մուզիկներ էր ախպեր Հեմեկով է նայում ախպեր Ես նրանք ուժեղ մուզիկներ ես հրա ռեժիսորի անունը դաժե գիտեմ Եսիմինչ Կիոսակին էդ երկուս են գել թե չէ մնացածը ես չեմ կարացել նայեմ Նարուտո Մարուտո դրանք չեմ կարացել անիմեները որ նայում ես Չէ դիտողություն ախպեր Արա լավ Եշություն ախպեր Ես ուժեղ մուզիկ էր ախպեր Իրականում բեսանտ էսի բեսանտ իմաստով մուզիկ էր ախպեր Պրոստը երեխավաղ չես ջոգում Դες ախպեր Թոմի ջերին ես կանստը բաներ Ինչ որ լաքի է եղել Գնաց ֆրանց բրոյքին եկավ այն կոմից խփեջուկ Նայ դիլտա Давай вот я чё Don't քեզ տնամ Այսքան կիլ ես արեմ, երկու հատ էլ դու զարման եմ կախվել AOC կային նուբը Մենք որ ցաղ AOC են ախպեր Խոսում են Discord-ը, ասում են ախպեր, Red Room-ի Discord-ը որն էր Նա լինք արեք աղպեր, լինք արեք Ասում են մյուս խաղը Red Room-ի դեմ ենք աղպերը, ինչ ենք անալու Պանիկա ինչ-որ մոտները աղպեր Ասում ասկի որ Team Spirit-ին ենք կրվում, բար Red Room-ի դեմ ինչ պտի անենք Իմը տասմուկների մեջ են աղպեր Արա ասում են ամուժի կարի խպենք, ուժը տիլտ են ովշի բանը այնա պլուս վեհելում են աղպեր, կիրալ գլխիտ Օրս արը Հա, ասում ես մատ բայ ռաունդ կլի կասեմ Տոնկը Բայց թուլ են դուրս չի գալի Չի տովա խաղում Հլի խոսքից ռը կովրիկ աղպեր Ինչ կովրիկ էլ, պես կրը մարդս կովրիկ արնի աղպեր Դրիտ են չէի վերցանի աղպեր Դոնք կալը շարել, իմաց ծույշ թու Նայ, արդեն պլյուս վրա շանում, բայց դե իմացով չկաս ես բան ընկեր ոնց Տեսար, չկաս ես բան աղպեր, չի տեր Ոնց աղպեր
Frozen. Can't quite believe Սելա it. երևի։ I'm flabbergasted. Ախպեր ձև չկա բыз լսատելներ։ He's done it to Frozen here. Բարե զրա լինզաները ախպեր վխի է։ Gambit from Frozen. And Donk Չերես just կամպյուտեր makes it մկտիկ look կպցրել, հա։ easy. Աշկով կիլեր է անում ախպեր։ Արա կարող ես այն մոմենտը որ մկտիկը տականում է ախպեր գիտի որ։ Հաճա խոսքի տենց լնել ախպեր։ Այդտենց լեին արի գիտես չմենակ։ Կլի։ 17-year-old. I've got nothing to add. I just can't believe 23-ով 7 աղամ տվարը։ Ինչքան ասես սմոկի մեջից կիլ արեց ախպեր։ Ախպերեսի պրոստը էյֆորիայի տակ է հիմա ջոգի։ Ես իրեք մապա։ Ախպեր, 15 մապ չենգեր, այդքան իրան որ բալետ են անում, հայտնիա դառը, շոկի մեջ է ինքը ամիսներով ջոգին, ինքը էյֆորիայի տակ խաղում է, լուրջ եմ ասում, ինքը հեսա, ապե խոսքս իչ ինքը մի 6 ամսից ասեն չի կարնալու խաղա։ Էլի լավ խաղցող անելու, բայց ասենց չի կարնալու խաղա։ Էսի էյֆորիայի ախպեր։ Կիլը իլի արեց ինքը բրատ։ Հորա Pubg-ին ապետ ռաունդ այդքան չի էլը, բայց 24 կիլը արել է ախպեր։ Տիկը դար, վերջում պարզվելու էսի բան է ախպեր։ Չիտեր։ Չիտով էլ ֆեյզին տան պապետան։ Հա չէ։ Եթե հեշոտով է չի տա, ալավ չտվեց։ Հա էլի դրա համար եմ ասում։ 10 խպեյա որտև Ստացիկին խեն բերեն նստացը։ Խեն բավշը Ստացիկի հետ խաղցել, Team Spirit-ը մհել։ Հա, խաղաց կրեց բրատ, ամեն։ Վիտալիցին փեշ չխաղացի։ Չէ, Վիտալիցի հետ չէ խաղացի ու Gambit-ի բանի Cloud9-ի հետ չէ խաղացի։ Ջոգի Frozen-ը ոնց է։ Հետ է խաղաց։ Բանը ախպեր կրե։ Face clan կրեցին, հերոյ կրեցին։ Չկա ախպեր, բայց Vitality-ին face clan-ը ուժեղ է պահված։ Vitality թռավ ախպեր տուֆտա կամանդից։ Դե դի հա ինչ-որ հավայի թռավ, բայց լավ թիմ էր Vitality-ին։ Դոնք Frozen-ին էլի բռնեց։ Հենց երկու հատ հավայի կամանդից թռել է Vitality-ն, երկու կամանդը կրել են տուֆտա կամանդերը։ Falcon-ը սա կրել։ Կարիգանը կերավ գլխին, սուպերը։ Իբխեն ապեն, Նայ, պլյուս վրաշ անում ուժը, հալ չգիտեն ինչ տաղտիկա ուտագորդի, վստո գնաց ինքը լավ է։ Դա այ դոնք մի հատը բրոքին տա ու պրծի։ Չէ, շատ ուժը խաղաց, ապը չկա, խաղ չի տեսել։ Իրեկն է պագեց ու մի խաղացողը պագեց։ Իբխան հայ, ջոգիր ուժը ոնց է պիպում։ This one's done. This one's been done. Կգը։ What a commanding. Արդե հել մերի էլի ինչա շիֆտով խաղում չեմ ջոգում։ You've got nothing to do. Գրով է լավ լստաստան։ Overpass 3 round ընդամենը տվեց ու 26 կիլ ապետ դոնկը 26 կիլ ընկեր։ Դախ ապենը 20 պլյուս է էլը։ Հա, բայց 3 կդ է ապել։ ու քիչ round է եղել։ Ճոգնես round-երը շատ քիչ եղել, 26 կիլ արել է։ Ինչ տալանտովի խաղացող էր։ 3 կդ-ով պրծավ ապել, որսա։ Ինչ որ հալա լավ պերեսրան։ Կարիգան լացում աղպեր։ Իր տաղպեր։ Բանարանատ խլնքոտ երեխա կրեց իրան։ Որ կուր, նդու դիջակ է։ Որը չաղը ոնց չի դզում խի կրեց արա ինքը։ Ինքը չպդի կրել էլի աղպեր։ Կոնկրետ։ Հողերավ նրես է ստանում իսան։ Head in his hands as he realizes what this means. Դոնք, սվարկա է դոնքը։ Team Spirit take to Katowice with one goal and objective, doubted every step of the way. Երկրորդ տեղն ալեն են սա եկա փող ստանալու։ Այլի եկակ ստանան աղպեր։
Հալավ էսի մազոր չէ, էսի Կատավիցե է հանգստացեք։ The future of Counter-Strike. Team Spirit. Всё, այսքանը լայքերը դնում ենք բաժանորդը գրվում ենք ալիքին։ Եկա խոսացինք արդեն։ Արդեն լավ են սարքել ախպեր, էս բաները շատ Կապեք մի հատ էլ մենք խանք, մենք էլ կրենք ախպեր մեր ֆինալը